Ακούστε τώρα την ιστορία του Γερμάνου, ενός νεαρού πρίγκιπα της Ανατολής. Βαρετζές! Που νόμισε ότι μπορεί να αλλάξει τον κόσμο. Αλλά πικρές οι δουλειές του αλλά, τις σκοτεινές οι ψυχές των ανθρώπων. Ez երգը էլի առաջ էլ եմ դրել, Մանուս Խաչիդակիս, Կեմալ, շատ լավ երգը, մի քիչ լսենք, մինչև սկսեմ, երկար լայվ չի, այսօրվա կատարվածն եմ ուզում պատմել, ինչպես տեսնում եք, իմունիտետ եմ ձեռք բերել, այս կատարյալ անտարբերության հանդեպ. Մեր ձևոր արևելքի մի արքայազնի մասին շատ հետարքիր խոհեմ ու խորիմաստ երգ է, որը ուզում էր աշխարհը փոխել։ Բարև ձեզ, բարև ձեզ, լիկը, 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 բարևներ ձեզ, մերսի, բարև, լուսիկ ջան, պրիվետ բոլորին, դոբրը, դոբրը, դոբրի վեչեր, ոնց եք, հրաշք երգ է, հրաշք կատարում, Կյոմոս Ալլազի, Կեմալ, Կյոմոս Ալլազի, մեկը գրել է չէ, սոտեքի փոխվում աշխարհ, եկեք հավատանք, որ փոխվում է, լավ իմաստով, ոչ ոք, թե չէ փոխվելուց միշտ դեպի Մեկ էլ գրեք ոնց եք, որովհետև ես տենց, որ հետևում եմ հանգստությունը Երևանյան, իմ մոտ տարօրինակ բաներ առաջացնում ասոցիացիաներ։ Okay, հետո կդնեմ երգը, ինքն ինձ հրաշք երգը, ինքը Ձյան հետագնում, ինքը Անձրևի հետագնում, ինքը Արևաշող Ծովափի հետագնում, ինքը Լեռան Գագաթի հետագնում, երգը հրաշքա, ու Մանուս Խաչիդակիս, անպայման բան արեք, սերչ արեք, դասական իր կոմպոզիցիաները լսեք, հրաշք, հրաշք, ու Ոդիսևսի մասին մի հետաքրքիր ստեղծագործություն ունի, դասական, որի մեջ պահպանել է հին հունական երաժշտության կանոններ, հրաշք ոպշում։ Լուսինե ջան, ամեն ինչ սահմանում է լինում, բայց ստեղ ոնց ասեմ, այդ որ գրում եք ստեղ, այդ ստեղում է, Երևանում է որոշվում ամեն ինչ ու ոչ թե պետք չի հուսահատվել, այլ երևի դրա համար էլ որոշեցի լայվ մտնեմ, բացատրեմ, որ մեր դեմ օգտագործումը չնայած ես այդ խոսեցի, փափուկ իշխանության միախկա էսի ու այսպես ասեմ, փափուկ ուժի մեթոդաբանությունը օգտագործվում, ինչպես հիշում եք, այս սկզբներում էլ շատ ենք զրուցել, որ դեմոկրատներ, հանրապետականներ, ով ուզում է գալ իշխանության Միացյալ Նահանգներում,
ռազմավարությունը չի փոխվում, այսինքն այն ինչ որ իրենց համար գյուղակական ռազմավարական նշաձողեր են, իրենք միևնույն է դրանց հետամուտ են լինելու, միայն մեթոդներն են տարբեր։ Եվ մենք հիմա տեսնում ենք, որ ներկայացնում են ու հանրապետականների դեպքում լինում են մերձավոր արևելքում պատերազմներ տանկերով, օդանավներով, դրոններով եւ այլ եւ այլ եւ այլն, հա, գալիս են դեմոկրատները եւ սկսվում է հանուն ժողովրդավարության ինքնաբուխ զրթող հասարակության դպրոցականները 11, 12, 13, 14, 15, 16, 17 տարեկան չեն կարողանում դպրոցում նստել, իրենց համար ազատություն չկա, իրենք բոլորը այսպես բանտում բարփակված հոգիներ են, որոնք անպայման պետք է դուրս գան փողոց, պետք է, չգիտեմ, ինչ որ զենքեր վերցնեն, ոստիկանության վրա խփեն, հարված են, իրենք ժողովրդավարություն են ուզում, ասում ես ինչ է ժողովրդավարությունը, իրենք չեն կարող բացատրել, իրենք ընդդեմ ամեն ինչի, ինչ որ սենց բունտ բիս պրավիլ, բունտ բիս պրինցիպ, ոչ մի բան սենց, ինքը քաոսն է, և ինքը ենթադրում է, հեգեմոնի վախերը, ինքը պայմանավորված է Ամերիկայի Միացյալ Նահանգների որպես հեգեմոնի վախերով, որը չի ցանկանում, որպեսի գլոբալ աշխարակարգում ինքը ստիպված լինի հաշվի նստել իր հետ հավասար խաղի կանոններով մրցակցող Չինաստանի, Ռուսաստանի Դաշնության, մյուսի այլ երկրների հետ։ Իրենք գտնում են, որ միայն ՆԱՏՕ-ի բլոկի երկրներն են, որոնք իրենցից ներկայացնում են ամենաժողովրդավար, միակ ճիշտ սահմանումը տվող առայն, թե ինչ է իրավական պետությունը, մարդու իրավունքները, ազատությունը եւ այլն եւ այլն, բայց եթե ասենք ինչ որ Շանխայի տնտեսական ֆորում գումարվի կամ Եվրասիական տնտեսական ֆորում միավորվի, կամ եթե հանկարծ աֆրիկյան պետությունները փորձեն միավորվել, եթե ոչ աֆրիկան, հյուսիս աֆրիկյան պետությունները կամ լատինական ամերիկան փորձի, այսպես ասած, իր տնտեսություն, իր անկախ տնտեսական խաղը վարել, ոչ թե անկախ ագրեսիվ ընդդեմ աշխարհակարգի, այլ իրապես ՄԱԿ-ի շրջանակներով ենթադրվող երկրորդ համաշխարհայինից հետո աշխարհում սահմանված միջազգային իրավական նորմերի շրջանակներով, այսինքն նորից եկել հասել ենք այն ցիկլին, որը շատ է հիշեցնում, սա արդեն ես չեմ ասում, սա կաղանդի օրերին մեզ հիշեցրեցին երեք բրիտանացի գեներալներ, հատուկ նշանակության ջոկատների գերագույն գլխավոր հրամանատարը, զինված ուժերի գենշտաբի գլխավոր հրամանատարն ու պետը Իրանց Օնի Գասպարյանը, ովքեմ, եւ եւս մեկ ուժի, ովքեր շատ հանգիստ ասում էին, այն ամենը այս վերջին 30 տարիները հետ սառը պատերազմյան ժամանակաշրջանը, եթե հիշեցնում է 1930-ականները, ապա այս թվականը ինքը հիշեցնում է 1939 թիվը, դա նշանակում է, մենք հրաժարվում ենք ընդունելու, այսինքն իրենք պատահական խոսքեր չեն ասում, ես հստակ թարգմանել եմ իրենց հայտարարությունները բառացի, ռուսերեն կարծեմ եւ հայերեն, Facebook-ում էլ կա, Telegram-ում էլ կա, այսինքն սա ես չեմ ասում, սա հստակ տրանսատլանտյան, այսինքն Ատլանտյան օվկիանոսի երկու կողմերի deep state-ի խորը կառավարությունը իրականացնող իրական, հա, աշխարհի իրենց կամքը թելադրող ուժերի տեսլականն է, որ մենք հրաժարվում ենք ընդունելու երկրորդ համաշխարհայինից հետո, այսինքն այդքան զոհեր, տասնյակ միլիոնավոր զոհերի կյանքի գնով, արյան, այսպես ասած, հաստատագրված միջազգային իրավական համակարգը, ընդ որում որի խախտմամբ զբաղվեց հենց արևմտյան բլոկը, հենց այդ երկրորդ համաշխարհայինի շուրջ ընդունված իրենց կողմից, հա, ԽՍՀՄ-ի հետ, Չինաստանի հետ, մյուսների հետ նորմատիվ, այսպես նորմերից հրաժարվեցին, Bretton Woods-ի կոնֆերանսը գումարելով, եւ հենց իրենք են սկսեցին այսպես ՆԱՏՕ-ն ընդդեմ Վարշավայի պակտի նորից երկաթև արագույր, նորից սա չենք ընդունում, նա չենք ընդունում, նպատակը Ռուսաստանի ջախջախումներ եւ Չինաստանի ջախջախումը եւ մերձավոր արևելքի ողջ ռեսուրսների իրենց տեսլականով վերաբաշխումը։ Ես դա անվանում եմ նեո-նեո, double neo colonialism, double espresso, առանց շաքար, որովհետեւ
Իրենք անընդհատ ներկայացնում են այս դարաշրջանում, որ իրենք ժողովրդավարության, մարդու իրավունքների, ազատությունների եւ այլնի առաջատարն են, եւ այդպիսով իրենք ինչ որ չգրված օրենքով հանդիսանում են, իրենք իրենց ներկայացնում, որպես մյուսներին իրենց կամքը թելադրող մի ներուժ, որը չի ուզում հաշվի նստել այլ պետությունների հետ։ Եվ անընդհատ իրենց ներկում ներկայացնում են որպես բռնապետություններ։ Եվ ամեն ջանք թափում է, որպեսի իրենց ներքին գործընթացներում ինքը թելադրող լինի, որովհետև ուրիշի տան ներսում քաոսը գլոբալ տնտեսական անկման պայմաններում, իսկ այդ անկումը սկսել է, երբ որ այլ տնտեսվարական համակարգեր, քաղաքական, հասարակության քաղաքական կազմակերպման այլ համակարգեր, Չինաստանի, Ռուսաստանի Դաշնության կազմակերպած նույն իսլամական աշխարհի հետ արգիր պրակտիկաներ, իրենց մարտահրավեր են նետում հավասար մրցակիցների շուկայում, իրենք այդ հավասար մրցակցությանը չդիմանալով օգտագործում են իրենց վերջին գործոնը, որն է ուժայինը, որն է իրենց ռազմաբազաների ներուժը, դա փաթեթավորում են Եվրոմիության բավականին կեղծ բարեպաշտական ելույթներով, մարդու իրավունքների ժողովրդավարության նվիրված, եւ տանկերով եւ ցույցերով գալիս մտնում եւ խաթարում են այլ հասարակությունների անդորը, ասելով որ մենք, այսինքն երբ որ այդ անգլիացի գեներալը ասում է, սա 39 թիվն է, ինքը ուզում է ասել, որ մոռացեք 45 թիվը, մոռացեք 45 թվականի հաղթանակին հաջորդած միջազգային պակտը, համաձայնությունը, ինչպիսի տարաձայնություններ իրենք ունենան, իրենք որոշել էին, որ իրենք չեն փորձելու նորից հրահրել համաշխարհային պատերազմ։ Եվ ամենևին չի դիտարկվում, որ Թրամփը ինքը փորձում էր այդ ուրեմն կողմնորոշումից այլ ուղի գտնել, փորձում էր ազգերի հետ, չգիտեմ, այսպես խոսել, ինքն էլ առաջնորդվում էր առաջին համաշխարհայինից, առաջվա առաջին համաշխարհայինի իտոգներին նախորդող ամերիկյան հեգեմոնիայի դրույթներով դուրս գալ բոլոր միջազգային համաձայնագրերից եւ անհատապես մաքսիմալ ծառայեցնելով ԱՄՆ-ի գերակա ազգային շահերին, դրան կարող են լինել առևտրային շահեր, ռազմավարական շահեր, դիվանագիտական շահեր, հա, այս կամ այն երկրի վրա միջազգային իրավունքի նորմերը մանիպուլացնելով ազդելու գործելու նրանց վրա շահեր, եւ իրենց ուզած ձևով, իրենց շահերից ելնելով անհատապես ազատ առևտրային համաձայնագրեր կնքել այլ երկրների հետ, երևույթ, որին շատ մեծ հաճույքով եւ ազատությամբ միացավ Եվրոմիությունից անջատված Բրիտանիան։ Եվ հիմա եկել հասել ենք այն կետին, որ այդ միևնույնն է Թրամփյան հանրապետականների ոչով տեղի ունեցող գեոքաղաքական տեղաշարժերին սկսում է փոխարինել դեմոկրատներինը, ընդ որում սпасեցնել չի տալիս։ Այս 4 տարիների ճգնաժամը իրականում ինքը շարունակող ճգնաժամ է, երկրորդ համաշխարհայինից ի վեր սառը պատերազմը, որ մենք ապրել ենք, որի պայմաններում ենք մեծացել ենք, ինքը միևնույնն է պատերազմ է։ Մենք միևնույնն է 3 սերունդ պատերազմից 5 պակաս իրավիճակում պետություն կերտածների ժառանգներն ենք։ Լավ պետություններ, վատ պետություններ, այնուամենայնիվ մենք ծնվել ենք, մենք ունեցել ենք քիչ թե շատ անվտանգ անցյալ, մենք ունեցել ենք հետարքիր ազատ մանկություն, մենք ունեցել ենք լավ կրթություն, մոդելներ, որոնք ԽՍՀ մանկումից հետո Չինաստանը ինքը խորությամբ ուսումնասիրել է եւ որոշել է ստեղծել այնպիսի մի գլոբալ հասարակարգի պայմաններում ճիշտ ինտեգրվող տնտեսություն եւ քաղաքական նո հասարակության կազմակերպման քաղաքական այնպիսի մոդելներ, որոնք չեն դեմ գնում աշխարհակաղաքական ընդհանուր գործընթացներին, բայց նաև թույլ չեն տալիս Չինաստանին կորցնելու իր ինքնությունը։ Եվ կամած միլիմետրերով նա կարողացել է դառնալ տնտեսական այնպիսի հեգեմոն, որի դեմ պետք է գործարկվեր կորոնավիրուս կոչվող տնտեսական սենքը, որպեսզի իրենց ընկի բերեն, վերջի վերջո դա չգործեց, եւ այդ նույն տեսլականով, ինչպես որ ներկայացնում է Թրամփի գործողությունները, Թրամփի իշխանությունը գնաց նրանց դեմ սանկցիաների ճանապարհով, Իրանի դեմ սանկցիաների ճանապարհով, պատե, անպատե, ավելի շատ սանկցիաներ է տրվել Թրամփի իշխանության ժամանակ, քան, չգիտեմ, որևէ այլ նախագահի օրոք կամ մի քանի նախագահների ժամանակաշրջան միասին վերցրած։ Եվ երբ որ հեգեմոնը կորցնում է իր տնտեսական
իսկապես դիրքը դա լինի նավթի շուկան կամ տնտեսական ճանապարհներին իրենց արտարժութային ֆինանսատնտեսական համակարգերի ներազդեցության աստիճանի ոլորտում զիջում, որտեղ մետաքսիա ճանապարհը նշանակում է եվրասիական մոդելների զարգացում, նրանք առաջին հերթին Չինաստանն է եւ Ռուսաստանի Դաշնությունն է։ Եվ հիմա մենք տեսնում ենք, որ այդ հանրապետականներին հատուկ սանկցիաներ, հեսա տանկս կքշեմ վրա, հեսա դրոնով կխփեմ սաղը, կսատ կսնեմ, այս կանեմ, այն կանեմ, սրականջը սենց կքաշեմ նրան, այս կանեմ, մաքսիմալ ճնշման քաղաքականություն Իրանի հանդեպ, որը երբեք մարդկության պատմության մեջ իսկապես, եթե մի աննախադեպ բան կարես 4 տարիների ընթացքում, դա այն որակի սանկցիաներն են, որոնք տերորիզմից բնույթով չեն տարբերվում, որը երբևէ մարդկային պատմության մեջ օգտագործվել է մեկ այլ պետության դեմ, որտեվ ինքը իրավական որևէ հիմք չունի, ինքը զուտ բխում է ԱՄՆ-ի, Բրիտանիայի, ընդհանուր արևմուտքի բլոկի շահերից, որտեվ Իրանի ռեսուրսներին գերիշխելով, Իրանը ծնկի բերելով, արդեն իսկ իրենց վասալային կարգավիճակում իրենցից կախվածության մեջ գտնվող մնացյալ մերձավոր արևելքը, Պարսի ծոցի երկրները խթան են հանդիսանում Թուրքիայի հետ միասին, կապ չունի ընդ Էրդողանն թեովը, որպեսզի նրանք շարունակեն իրենց արդեն ասպատակության տրամաբանական շարունակությունը, որ Ռուսաստանի Դաշնությունն ու Չինաստանն է։ Հիմա հանրապետականների այս մոդելը, հիշում եք, նույնիսկ իշխանությունը փոխանցելուց Տրամպի վարչակազմի կողմից, դրանից նույնիսկ երկու շաբաթ առաջ Պոմպեոն գտնում էր մերձավոր արևելքում, գտնում էր Իսրայելում, եւ ինքը հայտարարում էր, ասում էր ընդհուպ մինչեւ հունվարի 20-ը, երբ որ պետք է լինի իշխանության փոխանցում մստորենքի, մենք շարունակելու ենք վարել այս քաղաքականությունը, այսինքն այդ մաքսիմալ ճնշումները, սանկցիաները, եւ վերջին պահին ինչքան կարելի է ավելի շատ սանկցիաներ ընդհուպ մինչեւ հնարավոր հրահրում Իրանի հետ պատերազմի, որպեսի իրենց վարչակազմը, ասում է Թրամփի վարչակազմը, ասում է սրանք մեր արտաքին քաղաքական ձեռքբերումներն են, this is our legacy, մենք ուզում ենք սա մեր քաղաքական ժառանգությունը դարձնենք այնպես, որ նա ոչ թե գնա պատմության գիրկը, այլ 4 տարի տոկունություն ունենա այդ մեր ստեղծած աշխարակարգը, մեր թելադրած խաղի կանոնները, շարունակեն գերիշխել գեոքաղաքական գլոբալ դաշտում, մինչև մենք նորից հավակնենք գալ իշխանության, դա կարող է լինել Տրամպը, դա կարող է լինել Պոմպեոն, Պոմպեոն շատ լուրջ հավակնություններ ունի, կարող է լինել մեկ այլ հանրապետական, մինչև ամսի 20-ը իրենք այդ մեթոդաբանությամբ առաջնորդվեցին, ճիշտ նույնպիսի, այսինքն դա մաքսիմալ ճնշում է հատկապես մեր պես երկրի համար, որը հավի պես երևի կոմպլիմենտել եմ անում հավասելու, փոխարենը ճիշտ գնահատի այդ գործընթացները եւ հասկանա, որ նման մեծ պետությունների շատ մեծ ռիսկային խաղի դեպքում մենք կրկնակի անգամ ավելի մեծ ռիսկի ենք դիմում մեր երկիրը կրկեսի վերածելուց, որովհետեւ մենք չունենք որևէ պաշտպանական շերտ, որովհետեւ մեր դաշնակից Իրանը գտնվում է հսկայական ճնշումների տակ, մեր մեկ այլ ռազմավարական դաշնակից Ռուսաստանի Դաշնությունը ունի այնպիսի գերխնդիրներ, որ դեռ մի բան էլ, մենք մեր կայունությունը պետք է պաշտպանենք, որպեսզի կարողանանք մեզ համար շահավետ որոշակի լծակներ ձեռք բերելու համար փորձել ճիշտ կերպով համագործակցել իրենց հետ, մի քիչ էլ որոշառումներով իրենց դիրքը թուլացնել, այսինքն հեշտացնել իրենց գործը վիզավի այս կամ այն երկրներ, Եվրոմիություն կարա լիներ, մերձավոր արևելք, որտեղ որ հայկական կրեդոն ուժեղ էր, եւ ըստ այդմ օգտագործել դա իշամես, մենք հավիպես այդ ճիշտ տրամաբանական ճանապարհը չգնացինք, այդպես պատճառով ես չեմ ընդունում, երբ որ հավաքվում են մտավորականներ, with all due respect, ես ձեզ որքան էլ հարգեմ, երաժիշտներ եք, քանդակագործներ եք եւ այլն եւ այլն, որևէ մեկը ձեզնից, որ 2018-ին այդ փողոց փակոցուն մասնակցել է առանց հասկանալու այս շարժերը, մի տեսակ ուինի ցանիցի նա տիտուլ մտավորական է, էլի, չեք ձգում շատ մեծ ռիսկային խաղով այդ ճնշումներին փոքր երկրները մեծ տնտեսական խնդիրներով, մեծ հակամարտության, չլուծված հակամարտության կարգավիճակով իրենց ազգային ռազմավարական անվտանգային հարցերը լուծած չլինելով, պատկերացրեք, եթե Իրանի համար ռիսկը ինչպիսի աստիճանի է, ապա եթե մենք իրեն արևանենք, մեր համար այդ ռիսկը ինչ աստիճան կարող է ունենալ։
Եվ պետք է կարողանանք օբյեկտիվորեն գնահատել այս խաղերը, որովհետև անհրաժեշտ է ոչ թե որ մենք ասենք, այսինչին սիրում եմ, այնինչին չեմ սիրում, այսինչը լավ տղա է, նա իրականիկը իր երեխեքը, նա չգիտեմ ինչը, այլ մենք հասկանանք ռազմավարական առումով, տոկոսայնության սանդղակով, տվյալ գործիչը, այդ պետական անվտանգային, ռազմավարական, սուվերենության խնդիրներին, որքանով է ճիշտ երաշխավորություն իրականացնում, որն է օբյեկտիվորեն այն հնարավորությունների մաքսիմը, որ տվյալ վարչակազմը կարող է քաղել։ Բնականաբար դրա հիմնասյունում ենթադրելով, որ մեր մոտեցման հիմնական մեթոդաբանությունը այն է, որ առաջին նախապայմանով տվյալ ներուժը, ում մասին մենք նման մտորումների մեջ ենք ընկնում, առնվազն ունի հայկական, հայամետ, ազգայնամետ տեսլական։ Այսինքն դա առաջին պետքն է, the first must. Must have. Եվ այդ էս կարմով, եթե մենք դրա դիմաց տեսնում ենք մի այնպիսի ուժ, որը չունի ազգային տեսլական, ինքը հակազգային է, հակապետական է, հակաանտանեկան է, հակաեկեղեցի է, հակաբանակ է, հակաարցախ է, մենք պետք է հարցականի տակ դնենք. Ինչու ենք մենք թեթևացնում Ամերիկա կոչվող հեգեմոնի հանրապետականների օրոք առաջխաղացում այս տարածաշրջանում, ընդ որում այնպիսի քաղաքական ուժ այդ 2018-ի փողոց փակածը, որը ուղղակի դնում է մի հատ այսպես սինի վրա մեր աշխարհակաղակական խաղակարտը, ուղղակի դնում է հեգեմոնի ձեռքին դրա դիմաց ոչինչ չուզելով, բացի իր սեփական հետույքը իշխանությանը պահելու խնդրից, իր անձնական նեղ քաղաքական կրուգի, հա, որ այսօր իրանց խորհրդի անդամա դարձել մի հատ ալկաշ անասուն դերասան, այ այդ է իրանց մակարդակը, այսինքն այդ անասուն էակներին աթոռին պահելը արժեցել է մեր գերակա աշխարհակաղակական խնդիրը։ Եվ երբ որ դուք դա համադրում եք, դուք հասկանում եք, որ այս ուժին պետք չէր սատարել։ Այդ մաքսիմալ ճնշումները, եթե քո ռազմավարական դաշնակից անմիջական հարևան, որի հետ դու ունես սահման, որը քեզ համար կենսական կարևորություն ունի, եւ չարյաց փոքրագույնն է, եթե դու ասում ես ես սա կփոխանակեմ Թուրքիայից Ադրբեջան գնացող ճանապարհի հետ, առանց հաշվի առնելու դու ինչ ես զոհելու դրա դիմաց, որովհետև Թուրքիա հետ առանց զոհելու ոչինչ չես կարողանա, դու հասկանում ես, որ նա չարյաց փոքրագույնն է, որ գոնե այս 4 տարիներին ես պետքա սիրում, հա, իջնեմ ջրի հատակը, մինչև անցնի վտանգը։ Մենք դա չարեցինք, հիմա նույնպիսի ուժգնությամբ, որտեղ մենք չունենք այդ ռեսուրսը։ Դուք հասկացեք ինչպիսի մեծ խաղ է, ինչպիսի հայտեր են ներկայացրել, ինչպիսի տրանսկորպորացիաներ։ Այսինքն իրենք նույնիսկ ամերիկյան, բրիտանական կամ ինչ-որ մեկ այլ որոշակի երկրի իշխանության պատվլաստնի, ինչ են ասում նրան, պատասխանատու կորպորացիա էլ չեն, կան գլոբալ կորպորացիաներ, որոնք ավելի են, քան մեկ պետությունը, որոնք իրենց կամքն են թելադրում ՄԱԿ-ում, իրենց կամքն են թելադրում միջազգային կազմակերպություններում, երբ որ ՄԱԿ-ում Բիլ Գեյցի պես կերպարներին կամ Սորոսի պես կերպարներին, այդպես ասում են, նո լեգիտիմության առումով դուրն են ցույց տալիս, որ կներեք, դուք էստեղ ինչ գործ ունեք, դուք ում կողմից եք բարեկամ, Միացյալ Ազգերի կազմակերպություն, դուք ո՞ր ազգն եք ներկայացնում, ասում են, ես ազգ չեմ, ես ունեմ գլոբալ առաջադիմության տեսլական, ասում են, դու ո՞նտեղ ես։ Ինքը ինչ է գնում, ինքը գնում է Դավոսի ֆորումը ստեղծում, ինքը գնում է Բիլդերբերգի ֆորումը ստեղծում, ինքը գնում է ինչ-որ մի հատ Ժնևի ֆորումը ստեղծում, պարալելն է ռեալն է, որտեղ ինքը փող ունի։ Միայն ինքը վախենում է այն դեպքում, երբ որ ինչ-որ երկրի, օրինակ Federal Reserve-ը Ամերիկայի, կարող է իրան ինչ-որ պահանջ ներկայացնի հատուկ ծառայությունների տեսլականով, այսինքն նույնքան տրանսնացիոնալ բնույթի գործում են նաև, այդպիսի ոլորտում գործում են ՆԱՏՕ-ի երկրների հետախուզական մարմինները, որոնք արևմտյան հեգեմոնիայի ջատագովներն են, դրա ռազմավարության մշակողներն են։ Այսինքն դուք տեսեք ինչպիսի մեծ ներուժ է գործում, ինչպիսի տեղերում, այդպես պատճառով ազգային անվտանգության ծառայություն, պաշտպանության նախարարություն, նարդգործ նախարարություն, դրանք թիվը կառույցներն են, որոնք պետք է միասին ունենան ճիշտ օպերատիվ կապ, որպեսի ճշմարտագույնս գնահատեն, ինչպիսի ռիսկերի կգնա երկիրը այս վարչակազմի օրոք, այս տրանսնացիոնալ կորպորացիաների միջազգային շուկայում ունեցած դիրքի այսպիսի տնտեսական իրողության պայմաններում։
Մենք ունենք ռեսուրսը դրան դիմակայելու։ Կարող ենք մենք այդ գործընթացներում ինչ որ բան մեզ համար վերցնել, նվերներ շնորհելուց առաջ։ Մեր հաղթանակները նվիրենք իրենց, մեր գեներալներին նվիրենք իրենց, մեր պատմությունը, մեր մշակույթը, մեր հավատքը, մեր բանակը, մեր ազգայինը դարձնենք իրենց ոտքի տակ տրորվող ոչ թե գորգ, այլ ուղակի փալաս։ Կտեսնենք, որ եթե այս ձևով աշխատած լինենք, նա չէր լինի։ Մենք թույլ գտնվեցինք։ Հիմա այդ ժամանակ մենք չգիտենք, չէ՞, դիցուկ այս երևույթները եւ այլն եւ այլն։ Հիմա հունվարի 20-ից այս կողմ իշխանությունը անցել է դեմոկրատների ձեռքը եւ նրանք անցել են իրենց հին երկին նույնությամբ։ Ես երեք ձեզ ներկայացրեցի Carnegie Endowment Europe-ը, ինչպես է ներկայացնում եվրոպական աջակցության ծրագրերը Հայաստանին հետ պատերազմյան։ Ես կարդում եմ ինչպիսի գումարներ եւ ինչպիսի ծրագրեր ունի USAID-ը Հայաստանում։ Ոչինչ չի փոխվել, նույն հին երկն է։ Նույն հին երկը։ Մենք ձեզ ժողովրդավարություն զարգացնենք, այսօր Բլինքենը հայտարարություն է արել, ասել է, որ կարող է միգուցե, եթե այդպես թելադրեն պայմանները, միգուցե մենք վերանայենք եւ միգուցե ինչ-ինչ պատժամիջոցներ կօգտագործենք Ադրբեջանի դեմ։ Միգուցե հայ հասարակությունը միգուցե բառը չի կարդում, եսլի при необходимости չի կարդում ես բառեր, ինքը ասում է՝ «Всё, Բլինքենը խոստացել է, հես Ադրբեջանի ականջները քաշելու է»։ Ու այդպես գնում առասկրուտքան։ Մենք ասում եմ, այս ամենը հենց հիմա անցնելուց հետո եւ դեռ անցնում ենք։ Իրավունք ունենք ասելու, հարգելի մտավորականներ եւ մյուսներ, ովքեր զլանում եք, փողոց դուրս գաք ու ստահակի բռնեք, քաշեք, քցեք փողոց։ Դուք ունեք հիմա արդարանալու հիմք, որ իբր չգիտեիք։ Չնայած կա այդպիսի ասած կազմը, ասացված կա, դենի քսրես դարոտա, ես չգիտեի, չի արցնում։ Որտեվ դուք չգիտեք անգամ, որ դուք չգիտեք, դուք չեք ընդունում։ Սաղտ ամենագետներ եք։ Այն արտագրողների մասին էլ չեմ խոսում, բայց ջանդամ, եթե մայն երեք անդրադարձել եմ։ Դուք հասկանում եք, որ հիմա դեմոկրատները նույն ուժգնությամբ, նույն ճնշման որակավորմամբ հսկայական նոր գումարների միջոցներով լծվել են մեզ, մեր ծնկի բերելու գործընթացը շարունակելու գործին։ Ինչպիսի ճշմարտ տակ, որ մենք ապրում ենք այս 4 տարիների ընթացքում, ինչ Տրամպյան վարչակազմներ եկել ու դա Տրամպի անձի հետ կապված չի, Բայդենի անձի հետ կապված չի, որտեղ Ամերիկայի Միացյալ Նահանգները ինստիտուցիոնալ պետականություն է։ Այն ինչը դուք չեք ընդունում, ձեր մոտ ինստիտուցիոնալը չի կա, ձեր մոտ ես այսօր ամենայն հարգանքով, պարոն Երզնկյան ջան, մեռնեմ ես ձեր երաժշտական տաղանդին եւ այլնին, լսում եմ, հուզվում եմ, ես ձեզ շատ-շատ եմ արգում, պարոն Մարտին Վարդազարյանին, հրաշք-հրաշք մարդիկ եք, մյուս մտավորականներդ, քանդակագործներ, նկարիչներ, մեկդ մյուսի կարկառուն դեմքեր, դուք երբ որ ասում եք, իմ քայլում կարող է լինեն մարդիկ, ում հետ մենք պետք է աշխատանք տանենք, որովհետև իրենց շարքերում էլ եւ կառավարությունում էլ կան մարդիկ, որոնք նորմալ են, ուղղակի պարզ չի, իրենք ոնց են այդտեղ մտել, ոնց են այդտեղ հայտնվել, այդ ինչի՞ց է, որ իրանք սենց են։ Ես ձեզ աղաչում եմ նման միամտությամբ մի վերաբերեք, անձնավորված մի վերաբերեք։ Մենք այսօր պետականությունը կառուցելու խնդիր ունենք։ Ես գտնում եմ, որ մենք հիմա գտնվում ենք երկունքի վիճակում։ Ես չեմ ընդունում պարտություն, դա պարտադրված ծրագրավորված էր, որովհետև կրվի ազնիվ դաշտում նրանք չէին հաղթելու։ Ապրիլյանը փորձ էր, որպեսի տեսնեին, որոնք են այն ազդակները, որը գործածում է հայկական կողմը, որքանով են դրանք արդյունավետ, որքանով մենք կարող ենք այդ արդյունավետ լծակները հերթով ոչնչացնել նշաձողային, այ հենց արևմտյան փափուկ ուժի կոնցեպտը օգտագործելու, որովհետև թուրքական Լոզանի համաձայնագրերով ինքնաբավ լուծում գտնելու տեսլականի շրջանակներում թուրքը գիտեր, որ եթե ինքը արևմուտքին առաջարկի Հայաստանում ներգործության լծակներ իրագործելու
իր պահանջներից բխողորակարգը, միևնույն ժամանակ կարող է իրեն առաջարկել, գիտես, միևնույն ժամանակ ես կարող եմ Ադրբեջանն էլ քեզ նվեր բերել, բոլոր նավթագազային ենթակառուցվածքները հետը վերցրած, մյուս ոսկու հանքերը հետը վերցրած, գումարած դրան Անդրկովկասում ռուսական ռազմական ներուժի թիվ 1 օջախը կարելի ասել, հենակետը Հայաստանը քեզ համար կնվիրեն որպես հակառուսական, ռուսական ռազմաբազայից, ռազմական հետախուզական ներուժից կամավոր ձերբազատված մի օղակ։ Այսինքն ես քո Անդրկովկասյան խնդիրը, քո Ակիլեսյան գարշապար Անդրկովկասում, ես կլուծեմ դրա դիմաց, ես կցանկանամ ստանալ այս տարածաշրջանում, ՆԱՏՕ-ի շրջանակներում առանց ինձ համար ձեր կողմից տրամադրված գործողությունների շրջանակից որևէ գործողության շեղումներ իրականացնելու։ Ինչպես եք ինձ թողել, որպես ես ներթափանցեմ Վրաստանի տարածք տնտեսական զարգացման տեսլականով նախ եւ առաջ, հետո իբրև թե ՆԱՏՕ-յական ռազմաբազաներ, որոնք սկզբում ստանում են ամերիկացի ինստրուկտորներ, ապա ամերիկացիները սահուն կերպով սկսում են թվով զիջել թուրք գործընկերներին, նրանց գալուց ի վեր մենք ստանում ենք Թբիլիսի վերահսկողության տակ գտնվող, բայց Թբիլիսի վերահսկողության տակ գտնվող տարածքներում վարձկանների կոնցենտրացիայի այնպիսի կետեր, որոնք հետագայում պետք է օգտագործվեն ներազդելու վրա Թբիլիսին չհնազանդվող այդ մյուս շրջաններում ճիշտ ժամանակին գործողություններ իրականացնելու համար, որոնք նրանք դերևս չեն իրականացնում, որովհետև Հայաստանի Հանրապետության տարածքում կա ռուսական ռազմաբազա, որովհետև Հայաստանի Հանրապետության Արցախի Հանրապետության ուժային համակարգերը պաշտպանական անվտանգային արտաքին քաղաքական ոլորտներում համակարգում են իրենց աշխատանքները, իրենց բնական ռազմավարական դաշնակից պետություններ Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի Իսլամական Հանրապետության հետ, ինչի եւ ձեր համար թիվ 1 գլխացավանքն է այս տարածաշրջանում, ընդհուպ մինչեւ ուղղակիորեն ներազդումը ձեր ազդեցության լծակների գոյության եւ դրանց պոտենցիալի վրա միաժամանակ Ուկրաինայում, մեր Սերծովյան շրջանակում եւ Կենտրոնական Ասիայում։ Ահա այդպիսին է իրական այն գեոքաղաքական անվտանգային խաղակարտերի համակցությունը, որը թեկուզ եւ շրջափակված այնուամենայնիվ գտնվում է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ձեռքում։ Եվ նրանք ապրիլյանին թիրախավորելով մեր համակարգը, միևնույն ժամանակ, տեսեք, միշտ չի եղել, որ այդ հասարակական կազմակերպությունները սորսական իրենց ուղեցրում ունեցել են, բերեն հասցնեն պրոթուրքական կամ ամբողջապես արևմուտքին այսպես հնազանդվող ինչ-որ այսպիսի խառնի ճաղանչ, այն ինչ որ մենք հիմա ունենք, այսպիսի իշխանություն ստեղծել Հայաստանում։ Իրենք ավելի ճիշտ սիտուատիվ ապրիլյանին հաջորդող, որտեղ այնտեղ չհաջողվեց, այսպես ասած, մեր ողնաշարը կոտրել, սիտուատիվ հասկացան, որ կարող են օգտագործել այդ լծակները։ Եվ իրենց քնած գործակալական ցանց, այս կերպ համագործակցող իրենց հետ ՀԿ-ների միջոցով, թուրքերի հետ հաշտեցման, այսինչ, այնինչ, սկսեցին վեկտորը փոխել եւ տանել պարակտման ուղեծրով, որի վերաբերյալ եւս մեր մտավորականությունը չի կարող արդարացնել եւ ասել ես չգիտեի, որովհետեւ ունեցել ենք նույն գործընթացները Ուկրաինայում, Սիրիայում, Իրաքում, որովհետեւ այնտեղ հասարակությունները պարակտում էին օրթոդոքսները, ուղափառները կաթոլիկների դեմ, ծագումով ռուս ուկրաինացիները ընդդեմ ծագումով արևմտյան Եվրոպայից սերող ուկրաինացիների, Սիրիայում ալևիները ընդդեմ շիաների, շիաները ընդդեմ սուննիների, սուննիները ընդդեմ քրդերի, քրդերը ընդդեմ եզդիների, եզդիները ընդդեմ թուրքոմանների, Իրաքում նույնը, Հայաստանը մենք միշտ ասել ենք մոնոէթնիկ ենք, մենք հզոր ենք, Հայաստանը ինչպես պետք է պարակտենք, սկսում ենք ներգործել արդեն հետախուզական աշխատանք իրականացնելով, որոշակի կերպով համակարգելով ադրբեջանական գործակալական ցանցի հետ, իսրայելյան շահը նկատի ունենալով Իրանը հարցակելի դարձնելու տեսլականով, աղանդավորական շարժումները համակարգել գեոքաղաքական ծրագրը առաջ տանելու համար, ներկայացնել ահաբեկչական խմբավորումը հայկական էպոսի վերնագրով, որպես ազգը ինչ-որ բռնապետությունից ազատագրող, չգիտեմ ինչ ուժի,
Եվ հերթով այդ հիմնասյունները հավատք, ընտանիք, ազգ, բանակ եւ այս բոլորի համակցությունը քանդել, հյուծել, հյուծել, հյուծել եւ բերել հասցնել այս կետին։ Այսինքն դա սկսել է դեռևս որ խոսում են 2016-ի մասին, 2013-14 անհնազանդությունները 16-ը, որոշ չափով 17-ը։ Անընդհատ 2008-ից ի վեր գնալով ավելի ուժ գնացող, մենք դեռ խոսում ենք հիմնականում դեմոկրատների գործիքակազմի մասին։ Եվ դրա կուլմինացիան առանց ռազմավարական տեսլականի առումով որևէ շեղման, այնինչ որ Պենտագոնը համարում է տարածաշրջանում իր գեոքաղաքական առաջնախնդիր, որը եւ Թուրքիան իրեն ասում է, ես քեզ կոժանդակեմ, ես պատրաստ եմ քեզ ծառայելու, շարունակում է հանրապետականների իշխանությունը տարածաշրջանում։ Այսինքն անփոփոխելի են ռազմավարական այս նշաձողերը։ Տարբերվում է մեթոդաբանությունը։ Իրենց համար ցանկալի է, սակայն երբ որ իրենք ունեն անբեկանելի Իրանի Իսլամական Հանրապետություն, Չինաստան, Ռուսաստանի Դաշնություն, ոչ միայն այս երեքի միջև երակողմ անբեկանելի կապ, այլ նաև սրանցից յուրաքանչյուրը ներքաղաքական առումով վերծրած ուժեղ հասարակություններ, ճիշտ վերահսկվող, ճիշտ եւ ժամանակին այդ մարտահրավերներին, ներքաղաքական այդ ցնցումներին գունավոր հակամարտող, հակադարձող ներքաղաքական հետախուզական եւ այլ համակարգեր, հասարակական կազմակերպական եւ այլ եւ այլն, իրենք մտածում են այլ կերպ ինչպես թուլացնեն, եթե այդ ուժգին կապը, որ կա երեքի մեջ եւ հետո յուրաքանչյուրի ներսում, իրենց համար, եթե դա չեն կարող բեկանել, գոնե պետք է քաոս ստեղծեն, եթե ոչ իրենց ներսում, ապա իրենց սահմանների շուրջ։ Այնպես որ այդ քաոսը, այսպես երացող կածայի պես, ինչ որ պահ սկսի թափվել Ուկրաինայից, Բելարուսից, Մոլդովայից, Հայաստանից, Վրաստանից, սկսի թափվել, դարձնի իրենց այդ ներքաղաքական կայունությունը անկառավարելի։ Եվ այդ թափվող կացան, որը այս փոքր ազգերն են, բարի բուն իմաստով մենք թափվեցինք։ Մենք լինելով 3 միլիոն եւ 150 000 արցախցի, մենք թափվեցինք 7000, մեր ամենա տոկուն բանակը տարածաշրջանի 7000։ Եվ ողջ ընթացքում զուգահեռաբար գլխատելով Հայ գեներալի ինստիտուտը, Հայ հաղթող գեներալի ինստիտուտը, Հայ հաղթող ռազմաքաղաքական դիվանագիտական հետախուզական համակցությունը, եկեղեցով օրհնված, հայ ընտանիքի ներուժով ամրագրված։ Իրենք հիմա տեսեք, այս 4 տարիների ընթացքում, որ արեցին ու թափվեցինք, եւ մի կերպ վերջին պահին ռուս խաղապահը մտնելով Շուշի կասեցնում է այդ գործընթացը, կամ գոնե դանդաղեցնում է, այնքանով որքանով կարող է, մնացյալ դրանից բխո գործընթացները փորձում է կառավարելի դարձնել։ Մենք ունենում ենք հունվարի 20-ից հետո եկած դեմոկրատների նոր իշխանություն, որը շարունակում է այդ հին երկը 2016-ից սկսած։ 2016-ն էլ ապրիլյանը իրենց օրհնանքով է իրականացել։ Փորձադաշտ ենք մենք Արնետների մի լաբորատորիա, որտեղ իրենք այս կամ այն էքսպերիմենտն են անցկացնում։ Եթե վերցնենք այս փոքրիկ ընկույզը, Սևրի դաշնագրով ինչ որ աներևույթ խոստումներ, ինչ որ անիրականանալի խոստումներ, որի փրեվ թե Արարատի Լեռան լանջին, Հայաստանի Հանրապետության սահմանին դից մենք կբացենք նոր միջազգային հատուկ գոտի, որտեղ թույլ կտանք, որ հայերը գամ բնակվեն, բայց դա չի լինի իրենց սուվերեն տարածքը։ Իրենք թող այնտեղ շենացնեն, իրենց կտանք տնտեսական նախադրյալներ, միայն թող Արցախը մեզ տան, Սյունիքի ճանապարհը մեզ տան, Մեղրին թող տան, միայն թե Իրանը հայտնվի ուղակում, որովհետև Արարատը սիմվոլիկ նշանակություն ունի, խորհրդանշական հզոր ազդեցություն ունի հայ ազգի վրա, եկեք մենք դա տանք իրենց, առանց որևէ կարգավիճակի, առանց որևէ մեզ ֆիզիկական բնաջնջումից ապահովելու անվտանգության երաշխիքների։ Եկել են դեմոկրատները հեքիաթը պատմելու, 4 տարիների ընթացքում ասում եմ, մենք եկանք
դեմոկրատներ 2016-ից գումարած հանրապետականներ եկանք հասանք այնտեղ, որտեղ հասել ենք։ Հիմա այստեղ ենք։ Նույնպիսի ուժգնությամբ, առանց վարկյան անգամ հապաղելու, առանց ռեսուրս անգամ հետ պահելու, ճիշտ, այսպես վիրահատական ճշգրտությամբ հաշվարկված քայլերով, նրանք ձեռնամուխ են լինում կրկին դեմոկրատների օրակարգով, այն է ներքաղաքական քաոս, որը 90-ականներն էին նաև, զուգակցված իրենց համար շատ ցանկալի, շատ բաղձալի միջէթնիկական հակամարտություններով, իրենք այդպես են անվանում, այն ինչ մեզ համար ցեղասպանություն էր հոկտեմբերին կատարվածը, իրենց համար դա միջէթնիկական հակամարտություն, պատերազմ չի, մենք իբրև թե հավասար կողմեր ենք, Արցախը իբրև թե շարունակաբար վիճելի տարածք է, մի օր 90% թուրքեր են ապրել, հաջորդ օր 90% հայեր են ապրել, ինչ կարևոր է, Լարա Հարոնյանի ասած, է տարածքը, տարածքը, ինչ կարևոր է, հան ով կբնագի, մարդը, կարևոր է մարդը լա, ինչ կարևոր է, մարդը թուրք է կամ հայ է, սա էլ է, լիբերալ ազատական չի ասած, նեոլիբերալ գլոբալ ֆաշիզմի տեսլականը, որտեղ իրենք այդ մեծ գեր նպատակը դրած լինելով հասանելի դարձնել Չինաստանի ծնկի գալը տնտեսապես, Ռուսաստանի դաշնության ռեսուրսները իրենցով անելու գործոնը, Իրանի Իսլամական Հանրապետության ռեսուրսները իրենց անելով գործոնը, այդ ամենը պահանջում է ռեսուրս եւ ժամանակ։ Չինաստանը, Իրանը եւ Ռուսաստանի դաշնությունը իրենք անընդհատ խաղում են այդ ժամանակի վրա, ավելի հմուտ են միջազգային իրավունքի նորմերի դաշտում վարելու միացյալ դիվանագիտական դրան զուգակցված Չինաստանի տնտեսական առաջխաղացման, դրան զուգակցված Իրանի Իսլամական Հանրապետության կողմից համակարգվող պրոքսիների միջոցով համընդհանուր այնպիսի դիմադրության ճակատ ստեղծել, որը թույլ չտա արևմուտքին այդ շղթան նորից կոտրել եւ սկսել ավելի լայնածավալ պատերազմներ, իրենք դա այս ռազմավարությունը ընդունում են, որպեսի հյուծեն ժամանակային ռեսուրսային առումով, հյուծեն եւ որոշ դեպքերում ամբողջովին չեզոքացնեն կամ վերացնեն ամերիկյան զորքերի այլ տարածաշրջաններում գտնվելու միֆը, որ աշխարհը ինքը սկսի հարց տալ, իսկ որքանով անհրաժեշտ է, որ ամերիկյան բանակ կամ ՆԱՏՕ-ի այս կամ այն խմբերը, զորախմբերը, ստորաբաժանումները տեղակայված լինեն հարավարևելյան Ասիայում, տեղակայված լինեն մերձավոր արևելքում, ստիպում են, այդպիսի գիծ են վարում, այդպիսին է ռազմավարությունը Չինաստանի, Ռուսաստանի եւ Իրանի Իսլամական Հանրապետության։ Հիմա մյուս կողմը, ստեղծված գլոբալ տնտեսական կատարելագույն, այսպես ճգնաժամի պայմաններում 2008-ից սկսած եւ շարունակաբար անդունդը գլորվող կորոնավիրուսից հետո ավելի արագ տեմպերով, այդ ռեսուրսը նրանց մոտ վատնվում է, ինչը ստիպում է, որպեսի նրանք գնան ավելի կտրուկ, ավելի պահանջատիրական խաղերի, ավելի կոպիտ սցենարների։ Եվ այդ էր պատճառը, որ մենք կապիտոլիումում տեսանք այն, ինչ որ տեսանք։ Եվ շատ հետաքրքիր տարբեր գնահատականներ կան դրա կապակցությամբ, կա որ ասում են հենց դեմոկրատների բեմադրածն է, եւ այլն եւ այլն, կա որ ասում են սա առաջին ճեղքներ, դրանք հաջորդի եւս մեկ այլ գործընթաց, եւ այլն եւ այլն, բայց այդ ճեղքը նույնիսկ եթե անուղղակիորեն կապված է նշած դիմադրության տակտիկայի հետ, այսինքն այդպիսի տակտիկայի հետևանքի, Ռուսաստան, Չինաստան, Իրան եւ մյուսների, մեն այս երեքը չեն, որոշ չափով դու կարող եք նույնիսկ դնել պարսիստոցի երկրները այդ տանդեմի մեջ, հետարքիր խաղեր են իրականացնում Սաուդական Արաբիան եւ Ռուսաստանի դաշնությունը, եւ Ռուսաստանի դաշնության միջնորդավորմամբ Իրանի հետ այդ երկրների փոխհարաբերությունները, իրենք էլ խաղում են այդ խաղը, որ թելադրված է մերձավոր արևելքում, իրենք փորձում են, իրենք էլ փորձարկել այդ իշխանության լծակները արևմուտքի, տեսնեն որտեղ ինչպես կարող են մանևրել, որքանով է թուլացել արևմտյան կողմը, եւ նպատակը Ռուսաստանի, Չինաստանի եւ Իրանի շարունակաբար, եթե հետեւեք երկրն այդ երկրների ղեկավարների հայտարարություններին, այն է, որ վերջի վերջո ստիպեն, որպեսի արևմուտքը չհայտարարի այն, ինչ որ ես նշեցի լայվի սկզբում, որ եթե վերջին 30 տարիները դա 1930-ականներն էին, ապա այս տարին
Սա Բրիտանիայի զինված ուժերի գենշտաբի գեներալի հայտարությունն է, ապա այս տարին 1939-ն է, որը նշանակում է, մենք հրաժարվում ենք 45-ին հաջորդած երկրորդ համաշխարհից հետո աշխարհում հաստատված միջազգային փոխհարաբերությունների նորմերից. Այս դիմադրողականության քաղաքականությունը, որ վարում են մյուս երկրները, այն է, որ ստիպեն, որ նրանք գան մակի դուռ, կոպիտ ասած, և կրկին նստեն բանակցությունների, միջազգային բանակցությունների միջոցով, փորձեն հարթել այս կամ այն տարաձայնությունները. Որոշ չափով մենք այստեղ տեսնում ենք նման հակումներ, միջուկային զենքի չօգտագործման միջազգային համաձայնագրի տեսլականով, որը սակայն Բայդենի թիմը միևնույն է արդեն իսկ սկսել է շահարկել որպես Ռուսաստանի դեմ ինչ-որ ճնշումներ իրականացնելու մեխանիզմ. Եվ մենք կտեսնենք առաջիկա 4 տարիների ընթացքում շատ ավելի արագ զարգացող իրադարձություններ, եւ նշանակում է մեր լեռնաշխարի վրա, մեր վրա շատ ավելի մեծ ճնշումներ են իրագործվելու, շատ խաղը ավելի պահանջկոտ է լինելու, խաղադրույքները ավելի բարձր, եւ մենք շատ ավելի հյուծված քան ընդունեցինք նույն 2018-ը։ Եվ սա լինելու է ոչ թե արդեն նյարդերի խաղ, սա լինելու է ուղղակի բարբա նա վժվանի։ Ով գոյատևեց, նա կարող է քիչ թե շատ ավելի մեծ հավակնություններ ներկայացնել։ Եվ այդ հավակնությունները ներկայացնելու հնարավորություն մեզ կարող է միայն ընձեռել ազգայնամետ ուժը, ոչ թե ազգայնական, ազգայնամետ, այն ինչ որ արդարացիորեն մեզ է պատկանում, այն ինչ որ մերն է։ Մենք ապրիորի չենք կարող ունենալ թրքամետ, արևմտամետ իշխանություն, որտև նրանց տեսլականը չի փոխվել։ Նա ասում է, ես գալիս եմ քեզ երկու շաքարակլոր ցույց տալու, եւ fake են իրենք։ Որտեւ շաքարը վատ առողջության համար, կալորիները ավելի բիոլոգիական ճանապարհով։ Նկատի ունեմ այդ ժողովրդավարության խոստումները, որոնք իրական արևմտյան տարիների, տասնյակ տարիների ճանապարհով անցած, դարբնոց անցած, ինքնաբուխ իսկապես զարգացած ժողովրդավարության տաղաշչուն են։ Այսինքն շանս չտալ, որպեսզի մենք շունչ քաշենք եւ ինքնակազմակերպվենք որպես լիիրավ հասարակություն, որը կարող է իրականացնել իր շահերից բխող հստակ քաղաքականություն, հանձին իր ռազմավարական դաշնակիցներ Ռուսաստան-Իրանի հետ ճիշտ հարաբերությունների տեսլականի, միևնույն ժամանակ օգտագործելով իր ողջ սփյուռքի ներուժը Եվրոմիությունում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում կամ Մերձավոր Արևելքում, բացառապես իշահ իրեն եւ այն տանդեմին, որը նա ստեղծել է Իրան Իսլամական Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության հետ։ Շատ հաճախ ներկայացնում են Իսրայելի օրինակը եւ այլն եւ այլն, մենք պետք է այդ մոդելով եւ դեռ մի բան են ավել, որտեւ մենք պահանջատեր ենք մեր հողերի հանդեպ, մեր պատմական հողերն են։ Մենք ոչ թե ցիտում ենք Աստվածաշունչ, այլ մենք այնտեղ ապրել ենք, դա մերն է, մեր հետքը ամենուրեք է։ Եվ մեզ ոչնչացրել են, որպեսի մեր հողը վերցնեն։ Եվ մենք այդ պահանջի տիրությունը պետք է իրականացնենք որպես ճիշտ իրավական պետություն, որը աղերս չունի մեր շրջապատող բռնապետությունների հետ, որտեվ մենք ինքնին տարբերանիշ կրող մշակույթ ենք։ Ավտոկտոն ճիշտ մշակույթ ենք, որը չի կարող այդ մյուս ավելի լայնածավալ խաղերի հետևանքով, ավելի հզոր աշխարհակաղակական ուժային կենտրոնների թելադրանքով կրկին գնալ կոտորացի եւ հետո ստիպված, որպեսի վերականգնվի գոյատևի, պետք է ապավինի մեկ այլ պետության թևի տակ ապրելու հույսին։ Մենք ինքներս մեզ գտնելու ժամանակահատված կարծես թե չենք կարողանում ստեղծել։ Եվ այդպիսի ժամանակահատված է յուրաքանչյուր օր, որ տվյալ իշխանությունը գործակալական իր ողջ ցանցով կառավարում է մեր երկիրը։ Եվ նրան տրված է կանաչ լույս այդ արևմտյան բլոկի կողմից։ Կարնեգի հիմնադրամի վերլուծականը ասում է, 2018-ին սկսվեց աննախադեպ ժողովրդավարական զարգացումը Հայաստանում,
Ցավոք սրտի վդրուկ ատ կու դնի վազմիս, եսպես երկնքից ընկավ մի հատ պատերազմ։ Դրա համար ես անվանում եմ Էրզաց արևմուտք, ես անվանում եմ Էրզաց դեմոկրատիա։ Սա անազնվություն է, սա որոշակի իրենց քաղաքական շահին հետամուտ լինող ամենամեծ կեղծալարությունն է։ Ճիշտ այնպես, որ Պինոկյոն, որ հայտնվում է այդ Կարաբաս-Բարաբասի կղզում, խնձորեն ուտում է շիատանջի աճում, չգիտեմ ինչ են ուտում, սմբակներ, կճղակներ առաջանում, մենք այդ կարգավիճակում ենք հայտնվում, ովհետև դա իրական այգի չէ, դա իրական ժողովրդավարության, սուվերեն հասարակությանը զարգացումը խթանող արժեքներ չեն, այսինքն լրիվ ուրիշ խնձորի ծառ է, հաշիշամոլ թմրադեղերից բաղկացած խնձորի ծառ է, դա մերը չի։ Մենք այնտեղից ոչ մի քաղելիք չունենք, դրա համար իրենց ձեռնտու են նման իշխանություն պահելը, եւ կարեւոր չէ Թուրքիայում ով է իշխանության, երբ որ մենք ասում ենք Արարատ Միրզոյան, մյուսը թուրքական գործակալներ են, դա անպայման չի, որ մուսուլման եղբայրների գաղափարախոսությամբ կամ Էրդողանի վարած քաղաքականությամբ է համանափակվում, դա ընդհանուր ՆԱՏՕ-յական ռազմավարություն է, Թուրքիան առանց ՆԱՏՕ-ի թույլտվության քիթը չի մաքրում, ինքը կնստի այդ ամեն ինչը կկախվի, մինչև ՆԱՏՕ-ն ասի, օքեյ, Թաշկինակով հիմա կարաս քիթըդ մաքրես։ Ինքը այդպիսի տեսք տալիս է, որովհետև իրենց շատ պետք է, ՆԱՏՕ-ի ռազմավարության մեջ մտնում է այդ փափուկ ուժի եւ այլն։ Գոնե իրենց հասարակությանը ցույց տան, որտեղ եվրոպական հասարակությունը միշտ ստորադասում է թուրքերին, հավասարի պես չի ընդունում, միշտ ինքը վեր պետք է դասվի եւ մտածի, որ այդ հասարակություններում ինքը գնում է դարերով մարդու իրավունք եւ ազատություն եւ ժողովրդավարություն է սովորեցնում, но что поделаешь, тупые не понимают, не учатся։ Դա իրենց էգոյի կոմֆորտ զոնան է, եվրոպացի միջին վիճակագրական եվրոպացու, դա ժամանակիրտի իր այդ զոնան է, ու այդ զոնայում դեպի Ռուսաստան աճող սիմպատիաներով հասարակությանը ՆԱՏՕ-ն պետքա իր փափուկ ուժի տեխնոլոգիաներով համոզի, որ Թուրքիան ու Ռուսաստանը նույնն են, նույն հասարակություններն են, հավասարաչափ վնասով, հավասարաչափ բռնապետական նկարտումներով, եւ դա վաճառվում է նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Եվ մենք ունենք սփյուռքահայ հայրենակիցներ Եվրոպայում, Ամերիկայում, որոնք ասենց ռուսերը եւ թուրքերը, ռուս-թուրքերը համաձայնության եկան, չեմ գիտեր ինչ, մեզի էսկոմ ենքոմ, իրանք չեն խորանում։ Այդ կոչվում է փափուկ ուժ, այդ նշանակում է փափուկ բարձը տալիս են։ Դու քնի դեբիլ ջան, ես քեզ կպատմեմ, դու ինչ երազներ ես տեսնելու։ Քո սաղ երազների իմ կողմից համակարգված կլինեն, որտեվ ինքը այդպես պիտի զգա։ Ու իրենք այս ձևով խոսելով Չավուշօղլուի հետ, բանը այդպես փքում են, էլի այդ Թուրքի հնդկակրաս հնդկահավել որպես թարգմանվում է, հնդկահավինը այդպես ուռացնում են, էլի ասենք գալիս է Բրյուսել հանդիպմանը, տենց բան, սենց զգուշությամբ իբրև թե Ստոլտենբերգ, կատարյալ եվրոպական ուժային խաղը, թատրոնը, ինչի տիրապետում այդ խաղին կատարելապես եվրոպական իսթաբլիշմենթը, եւ այնտեղից մենք լիքը բան պետք է սովորենք, ոչ թե իրենց միանալով, այլ որոշակի մեթոդաբանություն վերցնելով, որտեւ նա նախապատրաստվում է թե Թուրքիայում, թե Ռուսաստանում ներքաղաքական գզվրտոցներ, քաշքշուկներ ամենտեղ պետք է ունենա իրեն 100%-ով ենթարկվող ուժ։ Եթե Էրդողանը 60%-ից ներքևի չա, Էրդողանին կհանեն, տեղը նա բան կտնեն, Դավութողլի։ Եթե Էրդողանը ասում էր, «Այս ձեր ուզածը ես կարամ անեմ, ախպեր ջան, ոնց որ բերելես բան անի, ինչ որ պատեր է ներքի բան, ասի ես կարամ ներքեմ, բայց ասենք, ինչ ասեմ, աչից ձախ եմ ես սիրում ֆրճան քաշեմ, էլի ես վրցինը, աչից ձախ»։ Ուզում եմ մտածել մուսուլման եղբայրների գաղափարախոսություն, արաբերեն ալֆավիտը հետ բերեմ Բանասյանը յանվա, բայց քո ուզած գույնով եմ ներկելու։ Մսսեր կներկեմ Ռուսաստանի վրա, քո համար կջնջեմ։ Դավթողուննա գալու, ասի, ախպեր ջան, ես այս ներկի գործ անում եմ քո համար, ձախից աչեմ, ես է վրցինը քաշում։ Այնն իբր աշխարհի կանոններով Աթաթուրքին հավատարիմ, ես կոմենկոմ։ Բայց իրենց ծառայության դիմաց փողը, որ պետք է ուզի լինի Էրդողանը իր կրոնական եսի մինչերով, լինի Դավթողուն իր աշխարհի եսի մինչերով, նույն գիննա, որտեղ նույն գործն է անում, նույն ֆրճաջինն է, էլի, նույն մալյարությունը պետք է անի,
արդյունքը նույնը պետք է լինի, արժեքը ինչա, ինչ ես ուզում, հապա եկանի կոպեկ ես ուզում, մի հատ Հայաստան, մի հատ Ղարաբաղ ցեղասպանության հարցը հանի քցի, արևմտյան Հայաստանի վրա մեկ աչք չդնի, այդ սաղին ձեզ տալիս, Լիբանանի հյուսիսից այսքան հատված, Սիրիա հյուսիս արևելք, հյուսիս արևմուտք, Իրաքից կտաս հյուսիս արևելք, ուտենց, ու որ գամ Երուսաղեմ, եվրեները ոտիստակ կարմիր խալի փռեն, ախպեր, սենց, իրենք անընդհատ դա ուզելու են, այսինքն երբ որ ասում եմ գործակալական ցանց հանձին Հայաստանի իշխանության, դա նաև ՆԱՏՕ-ի գործակալական ցանցը, Բրիտանիան եւ Թուրքիան չեն կարող առանց ՆԱՏՕ-ական տանդեմի ինչ որ գործողություններ իրականացնել, նավթագազային այս պրոյեկտները, շինարարական պրոյեկտները, հանքարդյունաբերության պրոյեկտները, որքանով որ իրենց կառավարելի են, նույն Իտալիան, նույն Բրիտանիան, նույն Իսպանիան, որոշ չափով Հունաստանը, որոշ չափով Բուլղարիան, իրենք իրենց շահերով առաջնորդվելով դա էլ իրականացնելու են, որտեղ իրենք այդ ձևով ուզում են զարգացնել Մետաքսիա ճանապարհի, Չինաստանի հետ կապող Մետաքսիա ճանապարհի արևմտյան դարպասների, որը հայկական լեռնաշխարհն է, կատարյալ վերահսկողություն եւ արևմտյան ֆինանսատնտեսական համակարգին ենթարկվող էլեմենտ։ Այսինքն կարևոր չի իրանք, այնտեղ թուրքներ դա իրականացնում, չգիտեմ ով էր, պարսիկներ հետ իրանց խնդիրը էտ է, որովհետև պարսիկը ասում է, իմ կրոնը ինձ ասում է, որ քո ֆինանսատնտեսական համակարգը աստծո սրտով չի, այն ինչ որ դու համարում ես բանկային իրավունք, չունի այն ներդաշնակությունը, որը պահանջում է ըստ Ղուրանի իսլամական բանկային համակարգի տեսլականով։ Ես չեմ ուզում քեզ հետ մերվեմ, ես ուզում եմ իմ ռեսուրսները Ալլահին ընդունելի ձևով վաճառեմ եւ այլ եւ այլն։ Կարո՞ղ գիտես Սաուդական Արաբիան եմարը Էսյանից Մեքայով չգիտեմ ինչ քո համար սենց յանեմ ես սենց հաջում աջ Էսյանեյան, բայց տակից արևմտյան ֆինանսատնտեսական համակարգի տակ մտնեմ։ Դա է անգլիական գերիշխանության հիմնական կրեդոն՝ հարկային համակարգը եւ ֆինանսատնտեսական շրջանառության համակարգերը, բանկայինը։ Այս երկուսն է Իրանը։ Ու այդ երկուսը ընտրովիչ են, նույնիսկ եվրոմիութենական այդ կառույցները, հարկային համակարգը մյուսը, իրանք ընտրովիչ են, իրանք չէ՞ բաներ են, էլի պաշտոնյաներ են, եվրոհանձնաժողովում հայտնվում են իրանք, ու ամենաքիչ մոնիտորինգ եղող համակարգն է, այնտեղ իսկականից այդ դիպ սթեյթ կոչվածը իրենք են իրականացնում ամբողջական համակարգման ովկիանոսից այն կողմ վերընգած Federal Reserve-ի հետ եւ մնացել մի քանի այլ տենց կենտրոններ կա։ Իրանց կարևոր չի հայն է այնտեղ աշխատում, պարսիկը, չգիտեմ, իրանց կարևորը որ այդ ֆինանսատնտեսական մոդելը, որը ապրիորի իրենց իրավական համակարգի տրամաբանությունից ելնելով է գործում, այնտեղ գործի, այնտեղ իշխի եւ լինի բավականաչափ զորեղ եւ եկամտաբեր այնքանով, որքանով կկարողանա հակակշիռ դառնալ եւ գերակայող դառնալ այդ չինական, իրենք էլ են ասում, դրակոնին, ասում է դրակոնը մի հատ բան եղա, վաշկը բացեց, արթնացավ, վսյո, նամար մենք այ այն մանրադրամն ենք, որը Թուրքին այդ մալյառության համար իրենք պատրաստ են տալու, եւ նույնը իրենք կատարել են անցյալ դարի ընթացքում։ Այն օրը ես մի ռեսուրս էի դրել բրիտանա-թուրքական կապերի մասին, ընդհանրապես ինձ թվում է, որ մասնագետներ Երևանում, պատմաբաններ եւ այլ վերլուծաբաններ, թրքագետներ, բրիտանագետներ, հետաքրքիր կլիներ, եթե ինչ որ մի այսպիսի գիտաժողով կազմակերպվեր, շատ ինտերակտիվ, որտեղ մենք անդրադառնանք այս հարցին եւ հասարակությունը ունենար մասնագետների մի ամբողջ բույլ, որոնք հերթով իրար լրացնելով ներկայացնում են բրիտանա-թուրքական համագործակցության բոլոր չափորոշիչները, դրանց զարգացման պատմությունը, որոշ չափով դրանց հարաբերակցությունը Չինաստանի, Իրանի հետ, Հնդկաստանի հետ, շատ հետաքրքիր է։ Մեր երկիրը փոքր է, բայց այդ մի փոքր մեղրին, այդ մեղրը, այդ քաղցր նուրը, աշխարհի քաղցր, ամենաքաղցր կետն է։ Ինքը աշխարհակաղակական խնդիրների բախման կարևորագույն խաչմերուկ է, ամենահին պատմական խաչմերուկն է, նախորդում է Հնդկական օվկիանոսով, այլ օվկիանոսներով առևտրային ճանապարհների զարգացմանը, բնականաբար նախորդում է հյուսիսային ծովային ճանապարհներով Չինաստանի, Ճապոնիայի, Կորեայի, Ռուսաստանի նախագծած այն ճանապարհին, որ իրենք ուզում են հյուսիսից ուրեմն կառուցեն, ամենահինն է, ամենացավոտն է,
Եվ մեր բոլոր կորուստները եղել են այս խնդրի հետ կապված։ Եվ այո, մենք սիրում ենք ցիտել եւ ասել, որ այս ինչ կայսրությունը հայերի դեմ դուրս եկավ, հետո փլուզվեց, այն ինչ կայսրությունը հայերի դեմ դուրս եկավ, հետո փլուզվեց, հետո իրանք ոչնչացան, հետո չգիտեմ ինչ։ Մենք էլ ենք ոչնչացել։ Ես դա հաղթանակ չեմ համարում։ Ես դա պետականության հաստատում չեմ համարում։ Որովհետև մենք դարձել ենք կղզի էլ չէ։ Մենք մնացել ենք միտքյա, ու այս միտքյայի մասին կարծիք են հայտնում թուրք գործակալներից բաղկացած իշխանության ներկայացուցիչներ այսօրվա Հայաստանում։ Այս միտքյան էլ քոնը չի, այսի թուրքինն է։ Եվ իրենք համակարգված աշխատում են, տեսեք ինչ միանգամից են։ Դրա համար պարոն Երզնկյան ջան, այս տուրը անում եմ դրա համար, որ մենք եթե չենք դնում որպես նշաձող պետականության ամրացումը, եթե մենք այս երկունքից չենք ուզում, այսինքն գյոզալ երկորակ տղա ունենանք, էլի միայն Արցախ, միայն էլ Հայաստան սաղի աչքա անենք։ Այդ դեպքում մենք գնանք ձեր ասած ճանապարով, դե ԿՊ-ում մարդիկ կան, ես մենակ ձեզնից չի, ես այնօրը երեք խոսեցի այդ Նարինե Թուխիկյան կոչվածի հասցեին, ինչ որ կոմենտներ եմ կարդացել, այլ մարդկանց կոմենտներ, ես որ շատ այսպես գորալով խոսում եմ, Հասմիկ Պապյան ասես դրամատիկ բա, դիտավորյալ եմ անում, դա ես համաչափում եմ տիրող անտարբերության եւ ասածս երևույթի վերաբերյալ գիտելիքների պակասի չափին համապատասխան։ Ինչքան գիտելիքների պակասը շատ է, ուղիղ այդքան ես գոռում եմ։ Շատ լավ երգչուհի է Հասմիկ Պապյանը, շատ լավ, չգիտեմ, Թումանյանի հաղորդումը վարում, չգիտեմ, Թուխիկյանը, շատ լավ, չգիտեմ, ինչ է այն մեկը, այն մեկը։ Օքեյ։ Կարես ասես, դու ինչ գործ ունես թրքամետ իշխանությունում։ Մեկ, երկրորդը, եթե ես ուզում եմ պետականություն ստեղծել, որտեղ պետականություն չստեղծեմ, ես ես բազարի միջ չկամ, այս սա աղսիրուն, այս բանը, որ պատմում եմ, առևտրային ճանապարհների զարգացումը, որը կատարվում է, տեսեք, Պենտագոնի նորանշանակ քարտուղակը, որի ոչ թե սևամորթության վրա պետք է սևեռվենք, այլ սևեռվենք, որ 67 թվականից այս կողմ առաջին անգամ ռազմական գեներալի են նշանակել, այսինքն պատերազմի գեներալի են նշանակել Պենտագոնի ղեկավար, այդ սևը բերել են, որ շեղեն այդ նշածից փաստից։ Սովոր Պենտագոնի ղեկավարը լինում է քաղաքացիական անվտանգության այդ ոլորտից եկած գեներալ, որպեսի բալանսավորի ընդհանուր Պենտագոնի ռազմաշունչ պահվածքը։ Սա կուլտուրական դեմքեր են ցույց տալի, բայց կուլտուրականի հետը բոբոզազաներ են կանգնացել, հիմա բոբոին բերել են, բոբոների գլխին դրել են։ Ինչ է ասում բոբոն։ Ասում է ամենառաջին կետը իր ռազմավարության։ Տիեզերքի նվաճման ներկայիս գործընթացներում մենք գնահատում ենք Ռուսաստանի Դաշնության եւ Չինաստանի գործունեությունը որպես սպառնալիք ԱՄՆ-ի ազգային անվտանգության շահերին։ Смотрите, как высоко они целят. Տիեզերք, սա կատակ չի։ Հսկայածավալ գումարներ սև բյուջեից, չհայտարարված բյուջեի մեխանիզմներով եւ հայտարարված բոլոր այս պետությունների կողմից։ Մենք միգուցե Հայաստանում շատ էսպես համանապակված ենք, Նիկոլա Նիկոլից հետո ով կգա այս կոմենկում, Սաուդական Արաբիա, Էմիրատներ, Հնդկաստան, իր այդ աղքատության հանդերձ, Չինաստան, Ճապոնիա, Կորեա, Ռուսաստանի Դաշնություն, ԱՄՆ, Իրանի Իսլամական Հանրապետություն այն վիճակը, որը որ նկարագրում է, դիեզերքի ռեսուրսների օգտագործումը մրցավազքի մեջ են։ Դրան մենք կարող ենք մի քիչ դրան մոտ ինչ որ բանի հասնում ենք, երբ որ մեկ էլ տեսար Արմեն Սարգսյանը գալիս ասում է, քվանտը դա մի բան է, որով կարելի է, ու ասենց ու այդ սա ասում ասենք Էմիրատներում, Սաուդական Արաբիաներում, բան ասենց էլի, դյադի նի պրիզիմլյոմնի էլի, որտեվ ուրիշ պալոտից իտայինքը։ Տեսեք, ինչպիսի մրցավազք է հիմա։ Եթե մենք պետականություն չենք դնում որպես նշաձող կերտելու, մենք այս գործընթացներում չենք լինելու, մենք որոշել ենք, որ մենք քաղաքացու որը կոչվում է Մաշտոցի Պողոտայում միս խորովածանելը կամ ապրիլի 24-ին ողփալը, երբ որ մենք ունենք բյուրականի աստղադիտարան, մենք միջուկային ֆիզիկայի բնագավառի, այլ գիտությունների ոլորտի նույն Նարեկը, երբ որ կարդում ես իր մեջ գիտություն կա, այդու մենք էս ամբողջ ներուժը պետք է օգտագործենք, մենք էլ մեր տեղը պետք է սահմանենք, մենք էս ամեն ինչը թողել ենք, ընկել ենք Նիկոլը, էս Նիկոլը, մենք պետք է շատ ուզենք դա։
Մենք շատ պետք է ուզենք լինել ներկա։ Աշխարհակահաղական գործընթացներում ներկա, մենք պետք է դա աներկբայորեն ցանկանանք, եւ բոլոր նրանք, ովքեր մտնում են ցանկացած իշխանության համակարգ, մեր պետության ներսում պետք է հասկանան, որ դա է մեր նշաձողը։ Մհերի դրից ներքև ինչ որ կա, մինչև երկրագնդի առանցքը, հրեղեն առանցքը, այնտեղից մինչև տիեզերք, մենք ունենք աշխարհակահաղական շահերի տեսլական։ Մենք ունենք մեր մաքսիմը։ Եվ մենք չպետք է զլանանք, պետք է հետազոտենք այդ երկրների փորձը, փոքր երկրների նման փորձը, մեծ երկրների նման փորձը, տեսնենք որտեղ մենք ունենք ռազմավարական համընկնող շահեր։ Մենք հերիք է մեզ պատկերացնենք ինչ որ մեկի պրիցեպ։ Մենք պետք է ռազմավարական ճիշտ դաշինքներով աշխատենք, հավատարիմ ճիշտ ձևով, ու այդ հավատարմության դիմացել պետք է ասենք, «Էս ագինը, էս իմ մալյարությունն էլ էսքան արժի, Ռուսաստան ջան, Իրան ջան, մյուսը մյուսը»։ Եվ օգտագործենք սփյուռքի ներուժը դրա համար, ոչ թե սփյուռքում գտնվող այլ պետությունների կառավարությունների հետույքա բնակ ինչ որ լոբիստներ Հայաստանին թելադրեն, իրանց այդ չոկնուտի բիզա Բայդենը ոնց է ուզում Հայաստանի միսը ուտի հավի թևիկի պես, ինքն էլ մսի հաստեղից է սիրում սկսել ծամել, թե բարակ տեղից, դա մեզ չպետք է հետաքրքրի, ու իրանց խնդիրը խորհրդային Հայաստանի ժամանակաշրջանում եղել է նա, որ մենք պատսպարված ենք եղել ճիշտ հայկական ներուժ ունեցող, բայց խորհրդային միության մասշտաբի արտաքին քաղաքական եւ հետախուզական հատույթով, եւ իրենք չեն կարողացել այդ շահը թելադրել մեր վրա։ Հիմա Սերժ Թանգյանն է մեր մակարդակը դարձել, Արսինե Խանջյանը մեզ ինչ-որ կյանքի օրենքներ է թելադրում, все тупые։ Այդ որ ասում են գիտական ներուժ, գիտական, ինքը աբստրակտ չի, ինքը այսօր կլավիատուրայով տկտկացնում է ցանկացած մարդով, ուզում է ցանկացած լեզվով, ու ինքը գտնում է, բայց պետք է ուզես դա։ Ես այդպես երբ որ դիտարկում եմ, ես տեսնում եմ, որ պետականություն դառնալու ճանապարհին մենք չենք կարող ասել, այս ինչը կառավարությունում չգիտենք ոնց հայտնվեց, ինքը վրոդի նորմալ մարդ է, բայց չգիտենք ոնց եղավ, որ սենց արեց։ Մենք իրենց այդ նիկոլիզմը որպես այդպիսին, լևոնիզմը որպես այդպիսին, տեսեք նույնիսկ լևոնիզմը ասում, ես էներգետիկ զգում եմ, որ մարդիկ ինչ որ sense վարանում ունեն, որ իրան չգիտես ինչի, դեռ ասոցացնում են իբրև թե մեր հանրապետության առաջին անկախությունը բերած, երբ որ այդպես չի։ Երբ որ Սորոսը հանդիպում էր Գրամիկոյի հետ, հետո Գրամիկոյի միջնորդավորությամբ հանդիպում էր Շևարդնաձեի հետ, հետո Գրամիկոն Գարբաչովին դարձնում է քարտուղար, երագուն խորհրդի քարտուղար, հետո դրանից հետո հանկարծ Ադրբեջան, Վրաստան, Հայաստանում հայտնվում են Լևոն Տեր-Պետրոսյան, Գամսախուրդիա եւ ոնց էր անասունի անունը, Մուտալիբը, դա չի կատարվում, որովհետեւ նա ինքնաբուխ անկախ ազգասեր ղեկավար է, դա նշանակում է, որ գլոբալ աշխարհակաղակական էլիտան դրել է իր ստավկան այս համբալի վրա, համբալա Լևոնը, համբալիզմը պետքա մեր մեջից ջնջենք խորհրդային միության ժամանակ, քանի որ խորհրդային միությունը համբալիզմը հերքող հասարակարգ է ստեղծել, մենք ջնջել ենք մեր ներսի համբալին, ու մեզ թվացել է, այդ մերն է, ռուսական իմպերիայի հատկանիշը, որ ինքը վերցրել է Բյուզանդիայից, ու Բյուզանդիան չի անկում ապրել, Բյուզանդիան կարող անդեղ մեռել է, չի եղել, այսօր ոչ թե ես կարդացի միտեղ, որ տիպը երբ որ հույները քանդեցին անին Բյուզանդական կայսրությունը, sorry, դրանից հետո Բյուզանդիան փլուզվեց։ Դուք կարծացել եք ինչ քաղաքներ են փլուզել այդ անասուն մահմեդականները, ինչքան երկար է տևել Օսմանների ասպատակությունը։ Մենք չպետք է նստենք ու նայենք այս մեր վախի տեսանկյունից կոտորածների շարունակաբար, դա է Ստոկհոլմի սինդրոմը։ Շարունակական ցեղասպանությունների տեսլականից ինքներս մեզ դիտարկենք ու մնանք ողբի հաջողականության վրա։ Օկեյ, ողբ, բայց այդ ողբից դաս պետք է քաղենք, թե չէ։ Հա, դու դլեյամանի տեղ է, կարենք զարթնի լաո, դու զարթնացը չքնես լաո, հերկա, հերկա, 700 տարի քնել ես լաո ջան, վсё, հելա։ Զարթնի լաո, մռնիմ քեզի։ Մշո Սուլտան Սուրբ Կարապետ, դե քեզ ոչմ, թուր թվանքը տալիս է, բան, ընդ մայրի դուրը կգնաս ականջդ կդնես մի երկու բանը լինքը, կհուշի, դավայցե։ Այդ դավայցեն չի զգացում, դու դավայցե հելը մի հատ։ Ոնց դիեզերք, կոսմոլոգիա, ոնց Անանյա Շիրակացի, ոնց։ Բայց մենք չնայենք մենք ինչ ունենք։ Այդ տեսանկյունից մենք չենք կարող ասել, չգիտենք։
կրթության նախարարություն slash դդմաշենի ղեկավարարայի Քարությունյան slash դդումը ո՞նց եկավ ու ամբողջ ազգը վերածեց դդմազգիների հավաքածուի, որ ասում է, գիտեք, իմ 8 տարեկան թոռնիկը ասում է, շատ դժվար է այդ նարեկացին ծրագրից հանող ստաշավոր գրականագետի խոսքը, որը մտա դե 8 տարեկանի համար դժվար է, ասում է, հայերը շատ երկար են ապրել, ինչու շատ երկար աշուն գրականություն պատմություն ունեն, ռադար այդ նարեկացին տատ, տատնե ստատուս է գրում, ասում ես գնացի մտա թավշյա կոմիտե, որ ռադան եմ նարեկացու, որտեվ 8 տարեկան երեխա է ստորըց, ասում է ռադար այդ նարեկացուն տատ, ու ձեր ֆազը չի խփում, է որ ես նիտոշտ ֆազը խփել, ես արդեն հասկանում եմ նարեկացուն, նարեկացուց յանտալու տիեզերական պատիժը, այն որ ուրիշ ազգերը մոմ են վարում, չինացին ասում է, ես չունեմ նարեկացի խոսքի օրենք, կամ ասում որ սրտսնակ նարեկացի չեն ուզում, կոմիտաս չեն ուզում, վեկալեք, այդ թուրքը, այդ պետականությունը բան որ ստեղծում, գնում, վերցնում, երաշտություն, այս ինչ են, ինչ ումցա վերցրել, մենք տվել ենք, չէ որ վերցրել է, եկե խլել է, բայց տվել ես, չի, դու տալիս ես, չէ շուշին ու հադրութը տվել ես, չէ, դու սաղ Արցախի հարավը տվել ես, չէ, ասում ես դե այդքան է հայկական չի, հրեան եկել է 3000 տարի հետո, ասում ալի մյաս տես սաղը, 3000 տարի առաջ աստված ես տունի ինձ ատվա, եկել եմ ստեղ ապրեմ ոպշը, դու ասում ես 20 թվականից առաջ սենց հա եղեք, ինչ 20 տիվայ աննասուն, 20 դար գումարըց մի հետքան, ես տեղ ապրելուց եմ եղել այ հայվան հելև ստուց, ես ալի տիեզերք հետ իմ կապը պտի պահապանեմ, թե չէ, ոստե քոչ որ ազգին գաստեց իր կաթինից ինչ որ այդպես էներգետիկ բաների մեջ ընկնի, առանց նարեկացու աղոտքի, հանում ես նարեկացու աղոտքը Հայաստան լեռնաշխարից, չկա հայկական լեռնաշխար, պրծա, այս խորության պետքա զգալ, ինչի համար է մեզ պետք այդ պետականություն կոչված ու տունը էբաց սարկած հալալ զուլալ, հա այն որ ասում եք թոների գառան խորված, ժողովրդավարությունը Հայաստանի համար այդ պտի լի, մեր թոնիրում, մեր աճացրած գառը, մեր լեռների խոտը կերած, մեր հալալ ձևի մորթը սիրուն շշերից կախած էփած, ամերիկյան բուրգերնոցի դեմոկրատիան ինչ անեմ, անգնեմ չաղանամ, հիվանդանամ, սատկեմ մեռնեմ, որ ի՞նչ տա դրանից, ու այդ տեսանկյունից ես չեմ ընդունում, պարոն Երզնկյան ջան, որ ինչ որ մեկը սխալվել է, 3 տարի սխալմամբ ստացել է այդ բոլոր պարգևավճարները, սխալմամբ պատերազմի ողջ ընթացքում լրել է, սխալմամբ իր աչքի առջև տարել են ինչ որ մի անհայտ ծագման 70 կնիկ մի հատ, տարել հալար զուլար տղերքի գլուխ կերել է մի հատ օբիժնիկ 70 իժոյի միջոցը, որ Լևոնին նստված կա, ու դուք հլը այդ Լևոնիզմը, այդ Ջանգիրյան ծնած Լևոնիզմը, կոկոլիզմ ծնած Լևոնիզմը, վանոիզմ ծնած Լևոնիզմը, որ հիմա շիշ բռնող հայկա, դուք չեք ուզում, հանք շպրտեք Էնյան, դուք ինձ ասում եք Վիշիի հետ համագործակցող Թուլեքը մեկում մեջ բան են տվել, այտենց մեջները նորմալ կա, դու պետք է կատարյալ աննորմալ լնես, որ մի կողմից քո տղամարդկանց տանեն սպանդի, Բաղդադ Բերլին երկաթգծի վրա մորթված հայերից ու հույներից չտարբերվող, տանեն մորթեն, դու տեսնես, ես դրել եմ կադրեր, պարոն Երզնկյան ջան, մի հատ նայ կադր, կանգնած է այս 300-ը բաց դաշտում, թշնամու համար մի անգամ այն տեսանելի, ոչ մի մանևր չի անում, որպեսի թաքստոց տեղ մտնի, ոչ մի մանևր չի անում, որպեսի իրեն սպառնացող ինչ-որ մի վտանգ կասեցնի, կանգնած բաց բրախ, որպեսի գադրոնը իսրայելյան և ոչնչացնի այդ հսկայական, այդ շատ թանկարժեք, շատերի կողմից երազված շատ երկրների սարքավորումը, որը բաց է թողնում օդը, որ ու ուտում է մեր տղամարդկանց գլուխը, ու ես ընեմ խոսքի Սոֆի Հովսեփյան անասուն, ես իրանց նորմալ բարերով չեմ դիմելու, ես դրա ստիրոշ մայրիկը, Սորոսի ֆոնդերով յանըմ թե հոգեբան աշխատած, կենդանակերպի նշաններ, կամ ինչ-որ մակունց կամ բան, որ այս սաղ գոնե ինքն իրան, չի պահանջում, արա պատգամավոր է, մինչ հիմա ետիմ պարգևավճար է ստանում, հիմա պատերազմը սպասիմ ապենամ ինչ ակատարում, ինչ բարա պատերազմը, իրանք եկել ասել են, ապրիլյանը հաղթանակ չի, մեր քայլարշավը Գյումրիից Երևան ավելի կարևորը, քան Արցախի ազատամարտը, դուք բան չեք ասել այդ ժամանակ, այս անասուններին, ես պետք է ինձ ունեմ, որ Սո
Սոֆի ին խոսքի ինքդ էս նորմալ մարդը, պրոստը էս մոմետների տակ աննորմալ կտիկներ է տալի, նետ պոլնայ դիբիլկա, պոլնայ է, թո գնը հոգեբան աշխատի, պապյանը թո գնը ձերը զալի այս ընձ գորը, միջ էդը թուրկերի ակաժները, չի գիտեմ, թմկատաղատները պայտի սատկեն մերրեն, սաղ պտի ծարային հայրենիքին, նորմալն էլ աննորմալն էլ, ալկաշն էլ, նարկամանն էլ, պճացազն է, չի գիտեմ, սաղը պտի ծարայք հայրենիքին, ամենը կարկարուն ծակումով հրեա մաֆիոզները, իրան սաղ կեղտոտ գործերը անում են աշխարի այլ երկրներում, սաղ կեղտոտ փողը, տոկոսով գալի մուծվում են իրանց երկրին, որ ունենան միջուկային արսենալ, որը ոչ մեկի առջև հաշվետու չի։ Ամեն տեսակ հանցագործություն, որ կարակ պատկերացնը, Կոլումբիայից սկսած, Կամբոջայով վերցացած ուղեծրով, այսան սաղ, որովհետև չկա ներում երկրի դեմ աշխատողին, չկա ներում, ուրիշ ազգ չունի տենց բան, ու դուք չեք որ որոշեք, ասում եմ մի գուցե իրանք չգիտեն, հետները խոսան կամ վախենում են, մենք ասում ենք հաշվի առդար, ես խեմ ասում հաշվի առդար, դուք մանավանդ է ձեր մեջ մարդիկ այն այսօր լսեցի, որ ասում ես 2018 թպաշպանել եմ ես կոմենք կոմետ, երեխեքին կան մարդ կա, հենց կզներում ինձ գրում էր, ասում է, բայց Ալեքսանդր Մակեդոնացին էր աշխարը 33 տարեկանում ա գրավել բան, խոսքին չէ մետ Եթիմ Հակոբա, մետ փետրվարի 31-ի, ասենք այդ պոտենցիալ Ալեքսանդր Մակեդոնացի է, Ալեքսանդր Մակեդոնացին թքի փետրվարի 31-ի աշկին, դե աչում, ինչի մասին է խոսքը, իրանց գտել են հատ-հատ այդ ներկայացրած ծրագրով, թուրքական դիզայնով, մաքսիմալ արդյունավետ կերպով, մաքսիմալ արագ ժամանակներում, որովհետև իրանք չունեն այդ ռեսուրսը ժամանակ, ինչպես նշեցի նախկինում, քանդեն մեր պետականությունը, ու սկսել է Լևոնի Վախտից, մենք չենք ունեցել ինքնաբուխ, հելանք սկսեցինք հանկարծ, մենք Սովետում զգում ենք չկար ժողովրդավարություն այս կոմեկում, չէ, մենք սաղս գրեզը հիշում եմ, գնացել են ռեֆերենդումի մարդիկ, ասել են մենք կենտրոնացված պլանային տնտեսությունը, ուզում ենք փոխել ավելի ճիշտ արդյունավետ համակարգով ընենց, որ ոչ մի արևմտյան բլոկ, ոչ մեկ մեզ զենք ու զրահով չսպառնա, մի անասուն Նիկոլ, որը Գարբաչովն էր, որը այն էլ Սորոսի կտերեք երել, իսկականից ուսումնասիրեք, գնացել է բանավոր, ոնց ասա բանավոր հանձնում, չէ, ասում են GPS-ով բան եմ տվել, գյուղ, տուն, բան, սենց, GPS-ով սաղից տվել է այդ անասունն էլ, այնտեղ Գարբաչովն է տվելին ա տվել, ու տեղից ծնվել են Գամսախուրդիա, Մութալիբով, մյուսը, Եթիմները, պետական կառավարությունից հասկանում, ո՞նց Լևոնը, այդ սաղ սովետական Հայաստանում, այդքան կառավարման համակարգ, հանրային կառավարում, տնտեսության կառավարում, բանկային համակարգի ձևավորում եւ այլ եւ այլն, այդ ո՞նց է, Չեխիա, Լեհաստան, Հունգարիա երկրներում գալիս է կոմունիստական կուսակցությունից այնպիսի էլիտա, որը հասկանում է այդ համակարգերից եւ անում է հետաքրքիր սահուն փոխանցումային ժամանակաշրջանի կառավարում այնպես, որ իրանց մոտ չի ստացվում այդ կոնֆլիկտները, Սիրուն, Չեխիան, Սլովակիային, բայ-բայ ցավը տանեմ, բայ-բայ Պուպուշ ջան, օթային պաչիկներ, ես հելա, ես էլ հելաբան ես կոմենկոմ, այնտեղ ո՞նց է այդ էլիտային դեր պահում են էլիտայի մակարդակի մոտ, գալիս են մի հատ բանը, Սիրիայում դավաճանության համար էշի վրա գեղից դուս սկսված մի հատ աննասունի լակոտի, հանում են Մատենադարանի պադվալներից, ուտե հետաքրքիր է նա ինքը ոնց է վապերվեղ Մատենադարանում այդ աննասունը հայտնվեր, ինքը չպտին դե հայտնվեր, anyway, հանում ասում են, ես ձեր կյանքի ծաղիկն է, ոս կյանքի ծաղիկը երի թուրքական սիրուն տրադիցիաներով, սիոնիստա, պանթուրքիստական, շարունակում են մեզ սպանել, ու դուք ասում կարող սխալվել են, մի քիչ խոսան, կարող է վախենում են, մենք ասում ենք սենց հաշվի արդեր, ես հաշվի արդեր չեմ տենում, դուք 2018-ին, որ իրանց հետ դուս եք եկել, միտքս եմ շարունակում, իրանք ասում են, իրանք օրենք իրավական պետություն, ձեզ ում հարցնեմ, կասեք, դե մենք Արցախ չենք մտածում այդ պահին, դե ատենց ձեզ թվացել է, տենց է պտի լինի, պտի գնան արցախցիները կրվեն են, մնացածն է գան, մոնթ են, մյուսը, մյուսը, կրվեն սաղբան, դուք ատենց լոգշի մեջ, ու թուրքը վաբշ չի ուզում, թուրքը չի ուզում աղբեր պատերազմ, այդ ինադու, Ռոբերտ Քոչարյանն ու Սերսարքսյանը ինադու այդ սարքում են, հա, թուրքի համար բարձացնում են բանակցությունը, որ սաղս բռնապետության մեջ ապրենք ու տենց սոված սատկենք բան, էլի, սենց ես տանեմ սիրը սոված սատկողներին ցույց տամ, միացս պապանձվեք մնաք տեղնել կամ Պաղեստինը ցույց տամ, չեք մտածում դրա մասին, հիմի ասենք թե լավ, դիցուկ իրավական պետություն էիք ուզում եւ այլ եւ այլն, հիմա այդ իրավական պետության համար տարիներով տրեյնինգներ անցած, մակունց, կուկունց, լուլունց, մուցունց, ուշունց, մուշունց, այս սաղ, այս number 2-ի բոչկաները, ի՞նչ է նշանակում, նշանակում է, եթե իր պատգամավոր լինելու ընթացքում 7000 տղա 3 միլիոնանից ազգից
7000 օջախ մարելա, Արցախի 75%-ը Թուրքի ասպատակության տակ է, այս պահին, որ մենք խոսում ենք։ Ինքը պետք է գնա հանձնվի իրավապահ մարմինների։ Ունի Գասպարյան, մյուսը պետք է ջուլվեն, ասեն, արա բանակս, տղեկս։ Չպետք է Տոնոյանը գնա աղջիկ պսակի, չգիտեմ, Վիեննայի, Լոնդոնի գեղերում, չտես Գյորգանի շիպես։ Ինքը պետք է ասի, արա տղեկս։ Ես այդ չափում եմ կոռուպցիա ունեցող Հունաստանի, կոռուպցիա ունեցող ՊՆ-ի մասշտաբով, որ ինչքանը եսիմ ինչ գործարքներ բան, ասում եմ, տղեկն են։ Եսիմ տղեկն են, եսիմ երկիրն է, եսիմ տղեկը մերան, ես չունեմ ապա, ես պետություն չունեմ, իմ տղեկն են։ Դուք ինձ ուզում եք ասեք, Սոֆիկոն սխալվել է, Լեհիկայի Մարուկյան են մնաց թաթալաբազները սխալվել են, իրանք ով են վաբշե, դուք հասկանում եք, որ իրանք սահմանադրական կարգի տապալմամբ իշխանազավթում են իրականացրել, մտավորականը նա է, որը հասկանում է պետության համար, այս սա պետության դեմ դավաճանություն է։ Այդ բացատրական աշխատանքները իրանց հետ պետք է վարեն նորմալ քննիչներն ու դատախազները, նորմալ մարդիկ, ԱԱԾ-ի սպաները, եւ որ իրանք շատ սիրուն կառուցված բանտերում նստած իրանց պատիժն են կրում։ Ես երբեք չեմ համեմատի մեր հասարակությունը, ինչ որ Լիբիայի կամ չգիտեմ ինչ էլ, որ քաշում է ինչ որ մեկին փողոցներում, այդ արեցին Արարատին, հենց իրանք են արել։ Թուրքը թրկությունը արել նոյեմբերի 9-ի գիշերը, որտեղ վախեցել են այս գործակալեսը, ծակվելու է եղած չեղածը, բռնեք մենք յուլ ենք։ Հայը չի անում այդպես բան։ Բայց այն ինչ որ հայը չի արել նաև 7 դար շարունակ, ու այս անգամ ինքը շանս ունի, ինքը պետք է անի։ Առաջ չենք ունեցել պետականություն, հիմա որ ունենք պետականություն, իրավական համակարգին հարիր, մենք պետքա բարոյադաստիրակչական աշխատանք իրականացնենք նորմալ դատական վճիռների կայացումից հետո։ Դուք հիմա ասում եք, մենք իրանց հետ համագործակցենք այն դեպքում, երբ որ իրենք անցկացնում են օրենքներ, ըստ որի Լևոնի կրիմինալնի, չգիտեմ, միացը Ստահակ Անասուն Ջահանգիրյան 90-ականների մարմնավորում եզի շում, որ պետք է սատկած լներ մարդկային բոլոր բարոյական օրենքների համաձայն։ Ինքը գալիս է, մտնում է ԲԴԽ, Եվրոմիությունը անմիջապես ասում է, ես պատրաստ եմ 9 միլիոն եվրո տան, դու շարունակի դատավարությունները։ Ով որ հայ-ռուսական հարաբերությունների անկախ հայկական սուվերենության ՆԱՏՕ-ի դրոշակի տակ չմտնող Հայաստանի ջատագով է, անկախ Արցախի ջատագով է, ինչ ուզում ես արա Թուրք ջան, ես քեզ խոստացել եմ, որ քո ֆրճեջիության համար այդ եմ վճարելու։ Քուրդիստանում, Սիրիայի քրդական տարածքում քրդերից պահանջեցին թավշյա քրդերից, այդ են սիրուն վախտեր 2016-ից առաջ, որ էլ նավթ մավթային ուզում, թուրքերի հետ ախպերավարի ձողիկով նավթ են խմում, Սիրիայի նավթը իրանց չէր, բայց ասում է, ես տեղ եմ ապրում Հյուսիս արևելքում, ես Դամասկոսից հայտարարում եմ անկախություն, ուզում անկախ քրդական պետություն, Իրաքի Քուրդիստանի հետ էլ սահման ունեմ, ինշալլա մի օր իրար կմիանանք։ Ամերիկացին ասում է, տեր եմ, ախպերս, մի սևրով էլ դրանց է կտերը տալի, հիմա որ տենց տալիս է, տենց ուտում եմ, բա, տեր եմ ասում է, այս սաղ ես նավթը քոնը կլնի, ես գազը քոնը կլնի, M4 ճանապարհը, M5 ճանապարհը, միապ, նայեք, քոնը կլինի, այս սաղ փողերը քեզ կգա տնտեսական, աննախադեպ, թրջկաձև, Աչեսյանը, ի՞նչ եղավ։ Եկան կոտորեցին, իրանց ասել են ձեր գեներալներին ու SSS ղեկավարներին, մեզ տվեք, որտեվ իրանք թուրքերի դեմ են, ռուսների պարսիկների համագործակցում են, տվեցին, հիմա Չերիշ Ջանգիրյան մեր ձյաձերին են տալու, գնաց, չկա Արցախ, հաղթանակ, սուվերենություն, չկա, վսյո, դուք ուզում եք ասեք մակունցն է սխալվել, կուկունցը, լուլունցը, չկա իրանց մեջ նորմալ մարդ, իրանք սաղ աննորմալ են, ով 2018-ին քայլել փլել է երկիրը, դուք պետք է ընդունեք, որ դեղել է աննորմալ պահվածք, եւ ովքեր որ ուղղակիորեն կառավարության օրենսդիր մարմնում եւ այլ եւ այլ, կամ ասենք սասունություն չեն արել, ՀԿՑ-ություն կամ քարաուզություն չեն արել, փոշմանել են այս կոմենկում, քաղաքացիներ են, օքեյ, իրանք կարան ասեն ես սխալվել եմ,
Ես հիմա եմ հասկանում ես ամեն ինչը, բայց կառավարությունում, օրենսդի մարմնում, դատական, ուժային հետախուզական մարմիներում աշխատանք ստանձնած մարդը ինքը միտո շտո աննորմալ է։ Պարոն Երզնկեն ջան, ինքը աննամուս է։ Աննամուս է։ Զոհրակ Մնացականյանը աննամուս է, այսօրվա ԱԳՆ-ն աննամուս է, որովհետև իրան տվել են մի հատ ուրիշ թավշա ձիգեներատ արտգործ նախարար, որը ասում է՝ մի գնացեք գործադուլի, ցույցի մի գնացեք, դու կարաք ցույցի չգաք, եթե դու կտես դիվանագետները Կեսյանեյան, մի եկեք ցույցի, մի կաննեք ընդդեմ, բայց պրինցիպիալնը գործի մի գնացեք, որովհետև դուք ծառայում եք թուրքական իշխանությանը, որը այսօր ձեզ փոխարինում է թավշյա դեսպաններով, որոնք ոչ մի դիվանագիտական շկոլա չեն անցել։ Դա նշանակում է մեր վերջնական կատաստրոֆա։ Էդ էլ է փափուկ ուժի կիրառում։ Փափուկ բարձը դնում են գլխների տակ, գնում եք, քնում եք։ Մի երկու լակատր աննասուն լակո թավշյա կենթանիների սարքելա դեսպան, ձեր ԱԳՆ-ի ներսի թավիշ աննասուններից բաղկացած թիմերը, ովքեր գալի ձեզ փշի-փշի ձեր դիվանագիտական օծի լեզով ձեզ համոզում են, որ յանը թե ինչ որ բան փորձում են կանել։ Ձեզ թվում է այդ հաշվարկված չի, թուրքը սաղ սարքելա, ձեզ մոռացել էր։ Էս մի Իրանի ջեմը, էս մի բանկեն մոռացել էր։ Դուք կտծրած եք արա։ Դուք հասկանում եք այս օպերացիան ինչքան խորն է։ Ինչքան ծրագրավորված է։ Առատը զարդմուն ասում մակունցը ամենում դեսպան է դառնալու։ Այդ չի մենակ։ Պնայում ձենները սսկված, ստրված, վերենգած սպաներ։ Այն օնիկը, որ պտինք նրան Գյուլեր նոյեմբերինի, որ խաբար չի, որ տենց եզություն է կատարվում, որ ուժ երկրի ղեկավարը տենց կաներ, ուժ երկրի գենշտաբի պետը տենց կաներ։ ԱՄՆ-ի դեսպանին է ընդունել պատվիրակությամբ։ Խոսել են Միացյալ Անվտանգության համակարգման, չգիտեմ, պաշտպանական եսիմինչերի համագործակցության հերանեկարները։ Այդ նույն օրը, ասեն, որ բանը Ռուսաստանում էս ամեն ինչն է կազմակերպվում։ Դուք էլ ցույցի դուրս չեք գալի, դուք էլ չեք ընդվզում հանուն հայրենիքի։ Ու դուք դաշը չգիտեք ում տակ եք պարկում, ոչ դուք, ոչ ԱԳՆ-ի ժողովուրդը, այն Կոնստանդինուպոլիսի հայերի պես 15 թվի, որ խաբար չեն, ապա 1995-96-ից սկսած հայը, որ կոտորում, կոտորում, կոտորելով գալիս է, Կոնստանդինուպոլիսի հայը կլուբների, կաֆեների մեջ նստած իրենց թուրք բարեկամներուն, հետո ինչ աղոր նարգիլեն գկաշե գոր, աղոր արևելյան բարերը ճիշտեթելիները գտի դե գոր, մաշալլա գսե գոր, քարդերի խաղը գխաղագոր, սիգարը գծխե գոր, ասինչ ասինչանին աղջիկան քիդես մը, ադոր եկուր ասոր հետ բսագենք, այս խոսակցությունների մեջ ընկած, մեկ էլ ապրել է 24 ախպեր, հերթը ձեզ ասել, դուք իրացից լավն եք, ձեզ չի թվում, որ սի հերթի պրոցեսը, հերթ եք կանգնած, սպանդանոցի ոչխարների հերթը, չեք ջոգել, որ ձեր Այրուլի Կայվազյանն է ձեզ ասպանդի տանում։ Ապրիլի 24-ին Արգենտինայում դեսպան եղած վաղ թուրք դեսպանի հետ գինի է խմել ու ծեղել։ Ինք ասում է բունտավեց մի արեք։ Հեսա ձեզ փափուկ պատուշկա եմ բերել, դավայցի շարունակեք նույն ձևի, ձև տվեք, որ յանում, թե պետությունը պտի աշխատի ես կոմենքոմ, նո, կապիտուլյանտը չի կար ասի ես պետություն եմ ու չի կարը շարունակի աշխատել, ոտև նա, ով բերել է կապիտուլացիայի, չի կարող կառուցել։ Չի կարող կառուցել։ Հիմա լալկված, սսկված, ձեզ էփում է Ամերիկան։ Էփում է։ Այդ նշանակում է Ամերիկան անց մուտիտները անելու Հայաստանը, որ իրա գործակալին տանում է նստեցնի Վաշինգտոն, որտեղ ինքը IKEA-ի աթոռը է։ Իրան ինստրուկտաժով հավաքել են, ինքը դուբինայի է, ինքը դեբիլ աննասուն կենթանի է։ Հայաստան, Լևոնի քթի կանաչ գոյակցություն, անասունուհի է։ Ոչ թե դեսպան, որը ներկայացնում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան շահերը։ Այն իրան զանգում ասում են աղջիան ասում, այսպես կգնաս, 7000 տղամարդից դե կզուաբերես ղաբարա։ Այն էլ ասում է սըր, ես սըր, ու գնում ու անում է։ Սխալվել է, թե դավաճան անասուն է, որին պետի տանես նստցնես, եվրո ռեմոնտով բանտում։ Հարց չկարեք այդ եվրո ռեմոնտը, շվեդներից պետք է սովորեն ճիշտ ամենամութ եվրոպական հոգեբանական ճշվացություն ստեղծելու ամենաֆրոյդյան մեխանիզմները, որ ինչքան է շիկ բանտախցում նստացել են, իրանք ներսում իրանց յետի զգան, այտենց էֆեկտներ ունի։ Մի զլացեք, վերանորոգեք բանտերը, սարքեք եվրո ռեմոնտով կվարտիրաներ,
Ինքը ներսում դեբիլ է իրան զգալու, ոչնչություն է զգալու, այդ է նպատակը, որտեղ ոչնչությունը կարա սենց բանանի իր ազգի հետ, ու դավաճանությունը պետք է խմբակային մասսայական պատժվի գնահատականը տրվի, այն ինչ որ 700 տարի չենք ունեցել, հիմա ունենք անկախ պետությունը, պետք է անենք, որպես ես պետության երկունքի, երկու հատ այսօր զդարավենքի, ասես սիրուն երկու հատ տղած ու մի հատ Հայաստան, մի հատ Արցախ, այն երրորդ ճամփինը գալիս է, փուճուր ախպերը իրականում մեծ է, բայց ոչ արևմտյան Հայաստանը։ Ինչ մի նստել եք էս սրա հետ սենց խոսան, գնանք համոզենք այն մեկի բան դեղ չի գիտե։ Really? Իրանք չգիտեին, որ չաշկեն կծում ես ջարդվում է, չգիտեին, լուրջ, իրանք հաճույքով են արել, իրանք հաճույքով են քանդել, и рассчитывали на вашу наивность и щедрость души, հասկանում ենք, մի տվեք, այս շեդրիստը պահեք նրանց համար ով դարժանի են, մի տվեք։ Հիմա մենք պետք է պետականություն դառնանք իրանց ցրաժարվելով, Զարե Սինյանը գնացել է Արցախ, հա, այդ անասուն արայքը հել եկել է տնգլ-տնգը, անվտանգության խորհրդի համատեղնիստ Կոկոլիկի հետ, Արարատ Միրզոյանը ներկա է, թուրքի գործակալ Արարատ Միրզոյանը ներկա է, ոչ մենք ազգային ժողովում բուն չի անում, դուք բուն չեք անում, դուք չեք գորգրմար, ես ինչ Հաշի Վայսյանը է, սիրուն կուլտուր մուլտուրով հավաքվիր, այդ զրուցում եք, չի կարելի, նիլզյա տակ, երեխուդ որ սպանում, պտի երնես, պտի գորոս գյորմամշես դրս տիրոշ մայրիկը անես մի հատ, անվտանգության խորհրդի նիստ է եկել Արայիկը, Ղարաբաղի Facebook-յան կապիկը, Վիտալի Բալասանյանին մոռացել է ասի, չկա Վիտալի Բալասանյանը, չի մասնակցում, ինչ եք կարծում, դեմոկրատների խաղը չի շարունակվում, մի հատ է Հայաստանից հետ գնալուց, Զարեհինը կցում է ջեբը, հետ տանում է, Զարե Սինանյանը, որանց հետ շապատ ասում է, եթե հայերը չուզենակ, պսակվեք երեխա ունենակ, կար այս դեմոգրաֆիկ վիճակներում այլազգիներին պիտի բերենք, այլազգին մուսուլման է նշանակում, ոչ թե օտարազգի, մուսուլմաններից պետք է երեխեք ունենակ, այդ այդ համակեցության բեկող թուրքերը, որ ապրում են, այտենց, ու ինքը անձամբ կկանի ժայրի գլխին, որ հայկույսերը ժայրից գետի մեջ չընգնեն Արաքսի մեջ, այլ գնան տրվեն թուրքերին, որովհետև բարի դրացիական հարաբերություններ, մենք խաղաղասիրներ ենք, ոնց է Էրատում պարկե թուրքի տակ, այդպես պետք է սաղ իրանք պարկեն թուրքի տակ, Զարե Սինանյանի գաղափարներն է, գնացել է Ղարաբաղ, Արցախցին ոչ չի անում, Արցախցին չի հասկանում, որ Կոկոլ, Զարե, Արարատ, Արարատ Հարությունյան, Հարությունյան, տարբերություն չկա, սաղ Նիկոլեն օբշի, կապիտուլյանտեն, պետություն ստեղծել նշանակում է կապիտուլյանտ անասունին կոմեջ, եվ լի սատ կսնես, իրակցին գիդի, իրանցին գիդի, լիբյացին գիդի, սիրյացին գիդի, հայեք չի գիդի, ամերիկյան պրոյեկտ է Զարե Սինանյանը, էն ժամանակ եմ կարդացը ձեզ բացատրել, էն ժամանակվա Կարնեգի ֆոնդի հայտարարության, որ մենք պետք է Հայաստանի Հանրապետության իշխանության շարքերում ներդնենք, ներմուծենք, դնենք, Ամերիկայի կառավարության տարբեր մակարդակներում, ֆեդերալ, նահանգային, տեղական համակարգերում աշխատած հայերին, ու այն դուբինային, որ բերեմ ծրել են Բայդենի թիմ, ու սենց Հայաստանում ռեկլամ են անում, այդ աննասուն եթիմին էլ, երբ որ մեր գեներալների գլուխները ուտեն, այդ աննասունին բերելու են, որ նահանգապետությամբ զբաղվի, այդ էս եթիմներ են լցնելու Հայաստան, տուպիցաներ, ամերիկյան ուտելիքի վրա մեծացած թե գառնխորոված թոնիրով բան, Մակդոնալդով մեծացած աննասունի լակոտներ, իր ծնողները սաղել են, ինքն է սաղել, իր Լիբանանը հայ ծագումով Էսյանը են, բայց ինքը Ամերիկայի մոտ է, Ամերիկայի մոտ է երթում կերե, Ամերիկան չի ասում, ասենք եթե գալիս է Հայաստանում աշխատում է ամերիկյան քաղաքացի, ամերիկյան կառավարությունում աշխատած, դրա դիմաց Հայաստանը իրավունք ունի ամերիկյան կառավարության բոլոր մակարդակներում ներդնի խոսքի 100 հոգի, հայ, Հայաստան գառնխորոված թոնիրից, ասենք իմ նման մարդը, խոսքի ես գնամ գլենդելում հարցեր լուծելու, exchange program, ցավները տանում չեք ուզում հավասարություն, գամ գլենդելում կարգ ու կանոն սահմանը, մեր երեխեք, վախենալու է հնչում, դրանից հետո, սաղը երկու տարի հետո, բանը, Ռուսաստանի հիմնը լսելուց սաղ գլենդելը ոտի է կանգնելու, Հայաստանի հիմնը լսելուց բաբշե, Փիլիկյան առնի, Էլնիս էս կանգնի իր շենքի տանիքին, Հայաստանի դրոշը էս տատանի, այս հենց, ոչ թե խելոք սուսիկ պուսիկ նստի իր գլենդելի գեղամեջում, նո, իմ ասում կոնկրետ էլի, ասա ամեն տնից մի հատ Վարդան Մամիկոնյանը դուզ գալու,
Ինչի՞ դու կարաս իմ երկիրը մցրես ինչ որ յետի մանասունների, բայց ես ակազվոյցը չունեմ այդ զարգացման ցենզը, որպեսի իրանց երկրում ինչ որ հարց լուծեմ։ Նույն Ամերիկայում ցենզա դրած, որ եթե մի մարդ ծնվել է ուրիշ երկրում, մեծացել է ուրիշ երկրում, չգիտեմ, ուրիշ երկրի կառավարությունում աշխատել, ֆ պրինցիպի չի կարա Ամերիկայի Միացյալ Նահանգներում որևէ կառավարական պաշտոն զբաղեցնի։ Արցախցիներ, դուք ինչ եստե վերևի ինչ աշխատում, ինչ է զարահը Ղարաբաղ եկել, ինչ եք հանդիպում։ Ես հարցեր ունեի, որ Վիտալի Բալասանյանը օրինակ հանդիպում էր Մարուկյանի հետ, որտեղ Մարուկյանը կոկոլա, ինքը կոկոլա, դուք խիք հերթով կոկոլների հետ հանդիպում, Արեք Հարությունյանը կոկոլա, դուք իրան ընտրել եք, ՆԱՏՕ-ն է գալու ձեզ պաշտպանի, ինչից, իրա իսկ բերած զուլում Թուրքից, то есть ով որ Թուրքի բերում մցնում է կոտունի, ինքը պետք է գայ Թուրքին ստոպանի, չի աշխատում ես վերևի հարգը, ու հլա Արցախի տարածքում քաղաքական սպանություններ են տեղի ունենում, գեներալների կյանքերին են այնտեղ սպառնում եւ այլ եւ այլն, նորմալ է ձեր համար, ամերիկյան փափուկ ուժը շարունակում իր գործունեությունը, հայերը ստաց մտածում ա, ասում ա բայց կարող ա իրանք չգիտեն, մի հատ խոսանք հետները, դաստիարակչական բացատրական աշխատանք տան, ու հետ Զարեի հետ, թե Մակունցի հետ, թե Թուրքի գործակալ Արարատի հետ, մնացած բոլորը ենթակա են այս թուրք-ամերիկյան գործակալական ցանցին, նակով всех, всех, ара, բունտ, հունվարի 28, հայահավաք, եթե ըտեղ իտոք չեկավ, եթե ըտեղ չմտան ու սենց մաման են բանից չեղավ, դրա հաջորդ օրվա լայվիցս ոչ մեկ չնեղանա։ Ես ոչ մի ուժի չեմ հարում, ես ուզում եմ, որ մենք պետականություն կայանանք, մենք չընդունենք այս պարտությունը ու պարտության հեղինակներին չհանդուրժենք, տեղի ունեցել պետական հանցագործություն, այդ հանցագործությունը պետք է ստանա ըստ արժանգույն գնահատական, ոչ թրքաբարո ձևի, ոնց որ Էրդողանը պաշկիկով մարդը հավաքում 70 լակոտի պես վախենալով տանում բանտակցում, նո, ոչ էլ Ալիևյան յետի 70 քրդի ցեղերի պես, սիրուն օրենքով, կարգով, կանոնով, Ղարաբաղցիները պրիչում դրա ղադրը շատ լավ գիտեն, այդ է սիրուն հավակած ձևի, եվրո ռեմոնտով բանտերում, շվետներին է բերենք, ասենք մենք իրանց փոխտանք, ՀԿ-ներ սարքենք, ասենք փորձի փոխանակում ձեր բանտերը ոնց է կառուցում, որ մարդ մեջը նստելուց ապրելուց, մեջը սատկած զգա, Նորվեգիայում, այդ որ սաղ ասում էիք, ինչ են դրան այդպես բանտախուզ տվել, բանեսյանը ինչ է լակոտի անուն, տեր մեր դաշի անունը չեմ հիշում Եվրոպայում ապրելով, անենց պտի անեք, որ անունը չհիշենք ես յետիմների, թերթերել են ստանում, բան ընդ կվարտիրայի մեջ ապրում, բայց ոչնչություն է, իրան ոչ մեկ չի հիշում, իր հետ ոչ մեկ չի խոսում, ոչ մի բան, բողոքելու բան չունի, ջուրը աշխատում է, գազը աշխատում է, սաղ, սիրուն, ուտում է, անասուն է, կենթանի է, կենթանի է, հայվանը, արթնանում է, խոտը ուտում է, ջուրը խմում է, ճաղերի հետևից պատուանը բացում է, մի հատ օդը շնչում է, նստում է իր կրավատի վրա, թերթ է կարդում, պրծա, սկանբան, բրեյվիկ, դուք հիշում եք, իսկ մենք Եվրոպայում մոռացել ենք, ինքը պտի ներսից, իրանք զգան ոչնչություն, այդ դրանից մեծ ռեպրեսիա չկա, եվրոպական ոչով ես սատկացնես ներսից, ինքը դատարկ զգա, դատարկ, ոչ մի հանդուրժում, այսօրվա ցենց չի ուզում ոչ մի ինչ որ ցենց գեոքաղաքական եսիմ ինչ անել, ցենց կոնկրետ բաներով, ուղղակի հասկացա, որ մենք չենք հասկանում ինչ է կատարվում Ռուսաստանում, Հայաստանում, հիմա դեմոկրատներ ոչն է, ու այս անասունները դրանք ստեղծած պրոդուկտն են, հիմա իրանք Արցախից հետո անցնում են Հայաստանին, ու Արցախը ամբողջովին են իրանք կլանելու, իրանց հիմնական պրոբլեմը նա է ժողովրդավարության հեքիաթը կանֆետը ջհանգիր մահանգիր, որ մեդան են գցել, որ ռուսը դուրս գա Արցախից, Շուշից է դուրս գա, սաղ տեղերից, ու եթե դուք հիմա սատարում եք Նավալնի յետիմ անասունին, խաղապահ ոչ թե 5 տարուց դուրս կգա, 5 ամսից կարող է դուրս գա, ու ըտեղ չպատվեմ ինչ էր ալինելու, ու հետո մեկը չբողոքի, խաչքաները խալխի երկրներում չդնեք, օրը չնշանակեք, այդ օրը չգա, կողքը չկանգնեք, լաշ չլնեք, տերտերը չգա, չորնի եղավ, որտեղ դուք եք այս սրա հեղինակը, բունտ, ամսի 28-ին սրանց մամաները լացնող բունտ, այսքան բան, ես սրա կողմնակից եմ, իմ տեսականն է, իմ տեսլականն է, տեսակետն է, հարգում եմ ձեր տեսակետները, բայց մենք պետքա վիզ դնենք պետություն դառնալու, եթե չենք դրել, ուրեմն չենք դառնա, այսքան բան, շատ մերսի, որ դիմացեք, այսքան լսեցիք, շատ եմ էփվում Հայաստանով, լավ եղեք, դրեք դրանց գործի պես էփեք,
մամաները լացացրեք։ Նույն սորսական տեխնոլոգիաներով, նույն ջինշարպի, սիրունել դատավարություն, Անդոնին էլ, Ջանգիրին էլ, Լևոնին էլ, Կոկոլին էլ, մտնես Նյուրնբերգ արեք, սա հայազգնայի ասի հալալա։ Այդ այնց։ Ոչ մեկ ծնկի չգա, ոչ մեկ չհիվանդանա, ոչ մեկ կաթված, ոչ մի ես, ոչ մեկը չտարապի, այդ իրաց ծրագիրն է, մեկը չտարապի։ Ում տերակ որդ է տենակ, դուք պետի տարապացնեք, դուք տարապում եք, որտեղ այդ եթիմներին պետի տարապացնեք, տարականացնեք, ատենց, աչիքներ, բարի գիշեր, ձեզ մերսի։